փուլում ձայնը այժմ տրվում է Արծիկ Մինասյանին, պարոն Մինասյան, համեցեք։ Հարգելի գործընկերներ, շելի հասարակություն, քննարկվում է հակակոռուպցիոն քաղաքականության կարևոր ինստիտուտներից մեկի կոռուպցիայի դեմ պայքարի կամ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի հարցը, հանձնաժողովի ավելի ճիշտ անդամի ընտրության հարցը, բայց չափազանց սկզբունքային նշանակություն ունի այն քաղաքականության հիմնադրույթը, թե ի վերջո ինչպես ենք մենք պատկերացնում հակակոռուպցիոն քաղաքականությունը մեր երկրում։ Անշուշտ սա ոչ միայն անցումային, բոլոր տիպի երկրների համար հիմնարար հարցերից մեկն է, առավել ևս մեր նման երկրի, որն անցնելով խորհրդային կարգերը, որտեղ չափազանց մեծ էր կոռուպցիայի դերը, նշանակությունը կամ հարաբերությունների կարգավորման հարցում նրա ունեցած ազդեցությունը, անցումային շրջանում նույնպես զերծ չենք մնացել այս բացասական երևույթից, ավելին այն շատ ավելի խորը և հիմնավորապես ազդել է երևույթների վրա։ Սակայն երկար ժամանակ քննարկումների արդյունքում որդեգրվել է մի մոդել, որտեղ մեր խորին համոզմամբ չի կարող հակակոռուպցիոն քաղաքականությունը ունենալ դրական արդյունք, որովհետև նախ այն պատճառով, որ կոռուպցիան ծնող հիմնական շարժառիթը ու պատճառը իշխանական լծակն է, ազդեցության լծակն է, թե ֆինանսական ռեսուրսների, հանրային ֆինանսական ռեսուրսների հասանելիության, թե այդ ռեսուրսների բաշխման և թե նաև հանրային իրավունքների տրամադրման, որոշումների կայացման մակարդակում։ Ու այս առումով սկզբունքային նշանակություն ունի, որոնք են այն կոռուպցիայի դեմ պայքարի հակահամակարգային տարերը, որոնք պետք է նպաստեն, որպեսզի կոռուպցիայի դեմ պայքարը արդյունավետ լինի։ Անշուշտ, ինչպես միջազգային փորձն է վկայում, դրա կենտրոնական տեղում ընդդիմությունն է, քաղաքական ընդդիմությունն է, որը պետք է կարողանա ունենալով լծակնել, զսպել, փոխադարձ զսպման համակարգի միջոցով հասնել այն բանին, որպեսզի իշխանական լծակների տիրապետող անձինք կարողանան հավասարակշռված այս համակարգում զերծ մնալ կամ գոնե նվազագույնի հասնել կոռուպցիոն դրսևորումները։ Ասեմ, որ դեռևս 2000-ականների կեսերից սկսած հայ հեղափոխական դաշնակցությունը բազմիցս այս մասին ոչ միայն միջազգային գործընկերների հետ աշխատանքի ընթացքում է կարևորել այս հարցը, այլ նաև մի քանի անգամ օրենսդրական նախաձեռնությունների տեսքով, առաջարկությունների տեսքով ներկայացել է իր մոտեցումները։ Եվ մեր կուսակցությունը մեծ դերակատարություն ունի ԳՐԵԿՕ-ի Հայաստանի անդամակցության հարցում, պարոն Ռուստամյանը նստած էստեղ, ով ամենաակտիվ մասնակիցն է եղել այս համակարգի, միջազգային հակակոռուպցիոն այս համակարգի հետ Հայաստանի Հանրապետության համագործակցության և դրա շրջանակներում նաև միջազգային մի շարք պարտավորությունների ստանձման և դրանք իրականացման հարցում։ Սակայն մեր համար սկզբունքային նշանակություն է ունեցել բոլոր ժամանակներում, թե այն ժամանակ, երբ ընդդիմություն ենք եղել, թե այն ժամանակ, երբ իշխանության մաս ենք եղել, որ հակակոռուպցիոն քաղաքականության կենտրոնական սկզբունքային արմատական հարցերից մեկը դա ընդդիմության դերակատարությունն է։ Եվ պատահական չէ, որ մեր բոլոր ժամանակներում, պնդումներում եղել է հիմնավորում հակակոռուպցիոն մարմնի տվյալ դեպքում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ղեկավարումը կամ առնվազն ազդեցիկ դերակատարում այս մարմնի գործունեության մեջ պետք է քաղաքական ընդդիմությունը ունենա։ Նորից եմ կրկնում, այս տեսակետը մենք ասել ենք թե ընդդիմության եղած ժամանակ, թե իշխանության մաս կազմելու ժամանակ։ Սակայն այն մոդելը, որը որ որդեգրվել է հիմա, բացարձակ զրոյացրել է ընդդիմության դերակատարությունը։ Ես ուզում եմ հիշեցնել, որ դեռևս սկզբնական փուլում ընդունված օրենքի
մեջ կար հնարավորություն, որ գոնե մասնակի ազդեցություն ունենա անդիմությունը, այն է մրցութային խորհրդում անդիմադիր խմբակցությունները ներկայացնում էին մրցութային խորհրդի անդամի թեկնածուներ։ Տիգին Տիգրանյանը այստեղ բացատրեց ու հիմնավորեց, որ նախկինում, քանի որ չէր կազմավորվում, կոնսենսուս չկար, այդ պատճառով այս համակարգը փոխվեց, բայց դա պատշաճ հիմնավորում չէ, որտեղ ի վերջո մենք ունենք կարգավորման նաև այլ ձևեր, օրինակ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի անդամի թեկնածու, ընդդիմությունը իրավունք ունի ներկայացնել միասնական թեկնածու, օրինակ մեզ հիմա հաջողվել է պատիվ ունեմի այդ միասին ներկայացնել միասնական թեկնածու, եւ ըստ կարգավորման եթե չհաջողվեր, այդ իրավունքը անցնում էր իշխանությանը, որպեսզի մարմնի գործունեությունը չտորպեդահարվեր, կարողանար աշխատել, բայց դուք այս կարգավորումը չեք դրել, ավելին, դուք 2019 թվականին բավական հաջող մի փոփոխություն արեցիք, բայց նորից շատ արագ հրաժարվեցիք, որովհետև իշխանությունը այս դեպքում զրկվում էր այն հնարավորությունից, որ ամբողջությամբ իր վերահսկողության տակ չեր վերցնի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի գործունեությունը։ Հիշեցնեմ, այդ փոփոխությամբ ընդդիմությանը նույնիսկ տեղ էր վերապահված կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում, բայց դրանց էլ հրաժարվեցիք և հիմա բերել եք մի մոդել, որտեղ ըստ էության քաղաքական ընդդիմության դերակատարությունը զրոյացված է, ուղղակի զրոյացված է, որտեղ եթե թեկնածուն օրինակ խորհուրդն է որոշում, խորհուրդում միշտ իշխանությունը մեծամասնությունն է, բնականաբար այդ մեծամասնությունն էլ որոշում է իր թեկնածուին, ինչպես որ օրինակ այս պարագայում է նաև։ Տիգին Տիգրանյան, դուք ներկայացնում եք իշխող քաղաքական ուժը, թե այն ժամանակ, թե հիմա, եւ հետեւաբար ընդդիմությունը այստեղ ուր է, որտեղ է, ինչպես պետք է կարողանա օրինակ օբյեկտիվ տեղեկատվություն ստանա պարլամենտը, երբ չկա ընդդիմության խոսքը, կոնկրետ թեկնածուի վերաբերյալ, կոնկրետ համակարգի վերաբերյալ եւ այլն։ Այդ նպատակներից ելնելով մենք մեր համոզմամբ այս համակարգը, ինչ որ ստեղծվել է, չի կարող օբյեկտիվորեն իրականացնել կոռուպցիայի դեմ արդյունավետ պայքար։ Երկրորդ փաստարկը նա է, որ առ այսօր այդքան հրապարակումների ներքո, այդ թվում մեկ աղբյուրից գնումների, բազմաթիվ կոռուպցիոն հնարավոր կամ առերևույթ կոռուպցիոն հանցագործությունների մասին հայտարարություններից հետո որևէ վարույթ իշխանության բարձրաստիճան պաշտոնատար անձանց նկատմամբ հարուցված չէ։ Սա վկայությունն է այն բանի, որ մենք ունենք կիսատ համակարգ, համակարգ, որը շարունակաբար ծառայելու է նորից իշխանությանը, ավելին դառնալու է մահակ ընդդիմության գլխին։ Ընդ որում կարևոր չէ օբյեկտիվ թե սուբյեկտիվ հաստարկների հիման վրա։ Հետևաբար համակարգը, որը ստեղծել եք ինքներդ, այս համակարգը վստահություն չի ներշնչում, առնվազն գոնե այնքան ժամանակ, քանի դեռ չկա անհրաժեշտ գործողությունները, որոնք որ կվկայեն կամ կփաստեն, որ կա որոշակի հնարավորություն վստահելու այս համակարգին, մենք չենք կարող այս համակարգի նկատմամբ ունենալ այն վստահությունը, ինչ դուք ունեք։ Հետևաբար ուզում եմ հայտարարել նաև, որ Հայաստան խմբակցությունը չի մասնակցելու այս քվեարկությանը, եւ կարևոր մեկ հանգամանքի մասին եմ ուզում տեղեկացնել, մենք չափազանց կարևորում ենք պետական անվտանգության, ազգային անվտանգության համակարգի արդյունավետ գործունեությունը մեր պետական կառավարման ողջ համակարգում, ողջ համակարգում։ Այն, որ ցանկացած անձ այսօր կարող է ցանկացած ինֆորմացիայի տիրապետել, որոնք կարող են պետական, ծառայողական, գաղտնիք լինել և վնասել մեր ազգային անվտանգությանը, այս կանխարգելման ուղղությամբ առայժմ չկա որևէ պաշտպանական մեխանիզմ, բացի ձևական օրենքով մի քանի դրույթներից։ Եվ հետաբար մեր թիրախն է լինելու նաև այս ուղղությամբ կոնկրետ
պահանջներ առաջադրել է ազգային անվտանգությունը, հատկապես այսպիսի կարևոր կառույցների աշխատանքի համար չափազանց մեծ անելիքներ ունի։ Ես հասկանում եմ, որ շատերի մոտ կարող է դա մի քիչ զարմանք առաջացնել, բայց մեր երկրի դժբախտության պատճառներից մեկը հենց դա բացակայությունն է եղել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մտքերի փոխանակություն, գրանցում ավարտվեց, ներողություն եմ խնդրում։ Հա, եզրափակիչ ելույթի համար ձայնը տրվում է Մարիամ Գալստյանին, միջև 10 րոպե համեցեք տիկին Գալստյան։ Հարգանքային նախագահություն, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, նախ շնորհակալություն երեք եւ այսօր ունեցած բավականին բովանդակային եւ շահագրգիռ քննարկման համար, իսկապես շնորհակալություն բարձրացված հարցադրումների ձեր կողմից բարձրացված հարցադրումների համար։ Ցավոք սրտի որոշ հարցադրումների պատասխան ես այս պահին չունեմ, որովհետեւ առնվազն անլուրջ կլիներ հարցերին առանց խորը մասնագիտական հարցերին առանց խորը մասնագիտական վերլուծության ենթարկելու պատասխանել եւ դիրքորոշում հայտնել այդ հարցերի վերաբերյալ, իսկ ներկայացված հարցերի մեծ մասը առավել կապված է իրավագիրար պրակտիկայի հետ, ինչի փորձ ես դեռևս ցավոք սրտի չունեմ, բայց հուսով եմ ապագայում կունենամ ու կարողանամ ավելի բովանդակային պատասխանել ձեր հարցերին։ Պարոն Մինասյան, բարձրացած հարցի վերաբերյալ, այո, հակակոռուպցիոն քաղաքականությունը կարող է հաջողել ոչ միայն հակակոռուպցիոն ինստիտուտների, այլև զսպիչների եւ փողզսպիչ եւ հակակշիռ մեխանիզմների իրական եւ արդյունավետ կենսագործման պայմաններում դա ամենտեղ նշված է եւ մենք էլ հասկանում ենք, որ կոռուպցիայի դեմ պայքարը միայն այդ դեպքում կարող է հաջողել։ Ինչ վերաբերում է ձեր մտահոգությանը, այո, ընդդիմությունը ես երեք անդրադարձել եմ, ես չեմ ուզում այդ մասով անդրադառնալ, բայց դուք ասացիք, որ խորհրդում առավել իշխանական կողմն է գերիշխում։ Այս առումով ուզում եմ ասել, որ մարդու իրավունքների պաշտպանի ներկայացուցիչ փաստաբանների պալատ բարձրագույն դատական խորհուրդ եւ միայն կառավարության ներկայացուցիչ եւ ազգային ժողովի խորհուրդ, կարծում եմ ամեն դեպքում հավասարակշռված մոտեցում է ցուցաբերված, անկախ նրանից, թե ազգային ժողովի խորհուրդը որ տեխնատոյին է առաջադրում, այսինքն առաջադրում է ընդդիմության ներկայացուցչին, թե իշխանական ներկայացուցչին։ Անկախ նրանից, կարծում եմ ամեն դեպքում հավասարակշիռ մոտեցում այս պարագայում մենք ունենք։ Նաև երեք շատ կարևոր քննարկում ունեցանք հակակոռուպցիոն մտածելակերպի ձևավորման վերաբերյալ։ Կոռուպցիայի դեմ պայքարը սկսվում է յուրաքանչյուրիցս եւ յուրաքանչյուրս պետք է հասկանանք, որ միայն մեր կենսակերպով կարող ենք փոխել իրականությունը։ Եթե ուզում ենք ինչ-որ մի բան փոխել դիմացինի վարկագծում, պիտի առաջինը ինքներս մեզ փոխենք եւ ինքներս մեր ձևավորենք հակակոռուպցիոն մտածելակերպը։ Այս առումով մանկուց մեր ընտանիքներում կարծում եմ պետք է այնպիսի մոտեցում ցուցաբերենք, որ երեխան հենց սկզբից ժխտողական վերաբերմունք ունենա ցանկացած կոռուպցիոն դրսևորման նկատմամբ։ Լինի դա դպրոցում գնահատական ստանալ կամ որևէ այլ առավելություն ստանալ, ցանկացած կերպ պետք է հասկացնենք, որ անձը պետք է ինքնուրույն այդ ամենին հասնի։ Եվ հակակոռուպցիոն կրթության մասով կարծում եմ մենք դեռ շատ անելիքներ ունենք, խորքային անելիքներ ունենք եւ ընդհանուր առմամբ այստեղ մեծ բացթողումներ կան ու կրթական համակարգից սկսած մինչև պաշտոնատար անձանց շրջանում լրացուցիչ կրթական ծրագրերի իրականացման շնորհիվ միայն կարողանանք հաջողել։ Պարոն Աշակյանը երեք խոսում էր հայտարարագրման համակարգից, այո, հայտարարագրման համակարգը այս պայմաններում ես տեղյակ եմ, որ բավականին լուրջ խնդիրներ է ստեղծում պաշտոնյաների համար հայտարարագիրը լրացնելիս, որովհետև մեխանիկորեն չի գեներացնում տվյալները և ձեզ համար խոչընդոտներ է ստեղծում, բայց ներկայումս աշխատանքներ են տարվում այդ ուղղությամբ, հուսով ենք մոտ ապագայում կգործարկվի նոր էլեկտրոնային համակարգ, որը ինքնաշխատ կերպով տվյալները կգեներացնի և ձեզ իր կողմից միայն կմնա տվյալների վրայով անցնել, ստուգել և հայտարարագիրը ուղարկել։ Շնորհակալ եմ ևս մեկ անգամ ուշադրության համար, ուզում եմ անկախ խմբակցությունից և քաղաքական դիրքորոշումներից ուզում եմ հայտարարել, որ կոռուպցիայի դեմ պայքարով մտահոգված ցանկացած անձ և ցանկացած պատգամավոր
որ թող վստահ լինի, որ իդեմս ինձ ունի դաշնակից այդ հարցում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամն ընտրվում է գաղտնի քվեարկությամբ պատգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնությամբ։ Ձայնը տրվում է հաշվիչ հանձնախմբի նախագահ Նարեկ Բաբայանին քվեարկության տեղը ժամը ներկայացնելու համար։ Խնդրեմ, պան Բաբայան։ Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի ընտրության տեղը նույն տեղում, ուրեմն ինչպես ամեն անգամ ընտրությունները անց ենք կացնում գից սրահում, ուրեմն կսկսենք անց 10-30 րոպե և կտևի կես ժամ մինչև 11-ը, և այս քվեարկությունը կարող է անցկացվել նիստին զուգահեռ, այսինքն պատգամավորները կարող են դուրս գալ և քվեարկել և վերադառնալ դահլիճ։ Քվեաթերթիկի ձևը ներկայացնեմ, տեխնացուի անունը, կողմեմ և դեմեմ վանդակներ, որտեղ համապատասխան նշումները անելով կամ կարտահայտեք ձեր կամքը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մենք շարունակենք նիստը և անցնենք հաջորդ հարցին, և զուգահեռ կարծում եմ քվեարկություն անելը նաև ժամանակ կխնայի մեր բոլորի համար։ Ուստի, հարգելի պատգամավորներ, քննարկում ենք Վճռաբեկ դատարանի դատավորի ընտրության հարցը։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 166-րդ հոդվածի 3-րդ մասի և Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի լրություն դահլիճում և Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 143 հոդվածի 2-րդ մասի համաձայն Բարձրագույն դատական խորհուրդը Վճռաբեկ դատարանի քաղաքացիական և վարչական պալատի դատավորի թափուր տեղի համար առաջադրել է Հովսեփ Բեդևյանի, Հրեա Ճայվազյանի և Լիաննա Հակոբյանի տեխնացությունները։ Ներկայացված 3 տեխնացուների թվից Ազգային ժողովը պետք է ընտրի Վճռաբեկ դատարանի դատավոր։ Հիշեցնեմ, որ հարցը քննարկվում է կանոնակարգի 135-րդ հոդվածի սահմանված կարգով։ Մինչև 10-ական րոպե տևողությամբ ելույթներով ըստ տեխնացուների ազգանվան այբենական հաջորդականության հանդես են գալիս տեխնացուների ներկայացնելու իրավասություն ունեցող անձինք։ Մինչև 20-ական րոպե տևողությամբ ելույթներով հանդես են գալիս տեխնացուները։ Մինչև 10-ական րոպե տևողությամբ եզրափակիչ ելույթներով նույն հաջորդականությամբ հանդես են գալիս տեխնացուները։ Այսպիսով Վճռաբեկ դատարանի դատավորի տեխնացու Հրեա Ճայվազյանին ներկայացնելու համար ձայնը տրվում է Բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնակատար Գագիկ Ջանգիրյանին, համեցեք պարոն Ջանգիրյան։ Ազգային ժողովի հարգարժան նախագահ, հարգելի պատգամավորներ, Սահմանադրության Ազգային ժողովի կանոնակարգ և Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք սահմանադրական օրենքների համաձայն Վճռաբեկ դատարանի դատավորի թափուր պաշտոնի համալրումն իրականացվում է, ինչպես նշեց նախագահը, հատուկ ընթացակարգով։ Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք սահմանադրական օրենքի 133-րդ հոդվածի 10-րդ մասի համաձայն քվեարկության արդյունքում Բարձրագույն դատական խորհուրդը կազմում և հաստատում է Վճռաբեկ դատանում դատավոր նշանակվելու համար առաջխաղացման ենթակա 3 դատավորների թեկնածուների ցուցակը և նրանց թեկնածությունները, նրանց անձնական գործերի, իսկ թեկնածուների դատավոր չլինելու դեպքում նաև նրանց ներկայացված այլ փաստաթղթերի հետ ներկայացնում է Ազգային ժողով Վճռաբեկ դատանի դատավորի լիազորությունների ժամկետը լրանալու օրվանից 10-նորյա, իսկ այլ հիմքով պաշտոնը թափուր մնալու դեպքում մեկամսյա ժամկետում ինչը և արել է Բարձրագույն դատական խորհուրդը։ Դատական խորհուրդը Բարձրագույն 21 թվականի մայիսի 17-ին քվեարկության արդյունքում Վճռաբեկ դատանի քաղաքացիական և վարչական պալատի դատավորի թափուր պաշտոնում նշանակվելու համար ընտրել է 3 թեկնածու։ Նրանք են վերաքննիչ վարչական դատանի դատավորներ Հովսեփ Լևոնի Բեդևյանը, Լիաննա Օնիկի Հակոբյանը և վարչական դատարանի նախագահ Հրաչ Մարտունի Այվազյանը, որոնց կենսագրական տվյալները
ազգային ժողով են ներկայացվել դեռևս մայիսի 24-ին։ Մի պարզաբանում եւս, քանի որ Վճռաբեկ դատանի քաղաքացիական եւ վարչական պալատում գործում է միայն մեկ վարչական մասնագիտացման դատավոր, ուստի բարձագույն դատական խորհուրդը ձեր դատին գերադասել է հանձնել բացառապես վարչական մասնագիտացում ունեցող դատավորների թեկնածուներ, ի նկատի ունենալով այն հանգամանքը, որ առաջիկայում նախատեսվում է քաղաքացական և վարչական գործերով դատական պալատը բաժանել երկու մասի և Վճռաբեկ դատանում ստեղծել առանցին մասնագիտացված վարչական գործերով դատական պալատ։ Այժմ ներկայացնում եմ Հրաչ Մարտունի Այվազյանի ինքնակենսագրականը։ Ծնվել է 74 թվականին Լոռու մարզի Օձուն գյուղում, 66-ին ավարտել է Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետը, 96-98 թվականներին ծառայել է զինված ուժերում Հայաստանի Հանրապետության որպես մոտորաձգային գումարտակի հրամանատարի տեղակալ, 99-2008 թվականներին աշխատել է ֆինանսների և էկոնոմիկայի նախարարության իրավաբանական գլխավոր վարչության հայցապահանջա գրային վարչությունը որպես առաջատար մասնագետ, ապա որպես գլխավոր մասնագետ, այնուհետև որպես բաժնի պետ։ 2008 և 2011 թվականներին աշխատել է վարչական դատարանում որպես դատարանի նախագահի խորհրդական, 11-13 թվականին աշխատել է ՀՆ-նախագահի աշխատակազմի վերահսկողական ծառայությունում որպես գլխավոր մասնագետ, 13-21 թվականին աշխատել է որպես վարչական դատանի դատավոր, նախագահի հրամանագրով 14-06-21 թվականին նշանակվել է դատանի նախագահ 3 տարի ժամկետով, 19-20 թվականներին Արդարադատության ակադեմիայում դասավանդել է դատավորների թեկնածուների հավակնորդների ցուցակում ընդգրկված անձանց ուսուցման ծրագրերի շրջանակներում, ունի մասնագիտական 22 տարի 7 ամսվա և որպես դատավոր 7 տարի 9 ամսվա ստաժ, ամուսնացած է, ունի 2 երեխա։ Խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Ջանգիրյան։ Հարգելի գործընկերներ, պարոն Ջանգիրյանին հարցերով թեկնածուի վերաբերյալ դիմելու համար կարող եք գրանցվել գրանցում։ Թագուի Թովմասյան, համեցեք։ Շնորհակալություն։ Պարոն Ջանգիրյան, ես ներողություն եմ խնդրում կոնկրետ թեկնածուի վերաբերյալ հարց չտալու համար, ես չեմ ուզում առիթը բաց թողնել և ուզում եմ ձեզանից հետաքրքրվել այն բոլոր մտահոգիչ տեղեկությունների մասին, որոնք պտտվում են ձեր այսօրվա կարգավիճակի և գործունեության մասին, մասնավորապես, որ դուք դատական իշխանությունը դարձրել եք գրպանային իշխանություն և բացառապես ձեզ հետ ճշտելով են դատավորները սկսել վճիռներ կայացնել, ինչը որ հասկանալի է դատական իշխանության դեպքում ամենաանթույլատրելին է, որովհետև սահմանադրությամբ Հայաստանում դատական իշխանությունը անկախ է և անկախ է նաև բարձրագույն դատական խորհրդից։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Փորձեմ այնպես պատասխանել, որ այս հարցը բազմիցս չկրկնվի։ Նայեք, բարձրագույն դատական խորհուրդը ըստ էության դատական իշխանության բարձրագույն մարմինն է, և ես չեմ կարող մասնակցել ոչ դահլիճի աջ հատվածի, ոչ ջախ, ոչ էլ կենտրոնում նստած հատվածների այս քաղաքական քննարկումներին, որ 8-րդ գումարումում գնում է դա։ Ես իրանք չունեմ, որովհետև ինձ վրա թեկուզ ես դատավոր անդամ չեմ բարձրագույն դատական խորհրդի, բայց ինձ վրա տարածվում է դատավորի էթիկայի և վարքագծի կանոնները, ուստի ես պետք է ձեռնպահ մնամ քաղաքական որևէ գնահատականներից։ Բայց դուք կոնկրետ մեղադրանք եք հնչեցնում և ես ի պաշտոնե պարտավոր եմ դրան պատասխանել։ Նախ ասեմ, որ բարձրագույն դատական խորհուրդը կոլեգիալ մարմին է, ինքը կազմված է 10 անդամից, որից 5-ը դատավոր են, 5-ը իրավաբաններ են, գիտնականներ են, և թեկուզ խորհրդի նախագահը, ես նախագահ էլ դեռ չեմ, պաշտոնակատար եմ, որևէ առանցին լիազորությամբ
օշտված չէ։ Ավելին, վարձագույն դատական խորհուրդը որևէ դատավարական գործառույթով օշտված չէ, ոչ միջդատական վարույթում, ոչ դատական վարույթում, ոչ էլ բնականաբար այդ հողարկման վարույթներում, վերադասացիաներում։ Հիմա ես դժվարանում եմ պատկերացնել, թե այդ ճնշումները խորհրդի մի անդամը ինչպես է իրականացնում, ինչ լծակներով, ինչ միջոցներով, առավել ևս դուք գիտեք, որ իմ այդ խորհրդում ընդունվելուց ի վեր քրեական, ես հասկանում եմ, ձեզ հետաքրքրում է քրեական արդարադատության ոլորտը, որևէ համալրում դատավորների տեղի չի ունեցել, ընդհակառակը երկու դատավորներ, մեկը դիմել է, տեղափոխվել է արտասահման բնակության վայրի, մեկ այլ աշխատանքի դուրս են եկել։ Այսինքն մնացել են նույն դատավորները, որոնք նշանակված են եղել դեռևս առաջին նախագահի օրոք, երկրորդ նախագահի օրոք, երրորդ նախագահի օրոք, և մենք աշխատում ենք այդ կոնտինգենտի հետ։ Մենք նաև հեռախոսով ենք խոսել այս հարցի հետ կապված, Տիգին Թովմասյան, ես էլ դա պիտի բարձրացնեմ, որ ձեզ կալանավորներից որևէ մեկը, չեմ ուզում անունը բարձրացնել, եթե կարիքա դուք ասեք, ասել է, որ ես ճնշել եմ վերաքննիչ, չգիտեմ որ դատավորների վրա, որպեսզի ինչ-որ այս կամ այն որոշումը կայացնեմ։ Հիմա տեսեք, ինքս այդ ձեր վկայակոչած, դուք շատ լավ գիտեք, երկրորդ նախագահի ժամանակ, այնուհետև նաև երրորդ նախագահի ժամանակ, տարի 3 ամիս հանիրավի անցկացրել են բանտում իմ ընկերների հետ, չէ, ես արդարացվել եմ 12 տարի անց, և իմ իրավունքների խախտումը ճանաչել է ոչ միայն Հայաստանի Հանրապետության վճռաբեք դատարանի քրեական գործերով պալատը, այլ նաև եվրոպական դատարանը, նաև մեր մի շարք ընկերների, և ես չեմ պատկերացնում, թե ասենք ինչպես ես կարող եմ ճնշել դատավորների վրա, որպեսզի ապագայում ևս Հայաստանի Հանրապետությունը ունենա հանիրավի դատապարտված մարդիկ։ Արձագանք բավարարվում։ Արձագանք Տիգին Թովմասյան։ Շնորհակալություն։ Պարոն Ջանգիրյան, ես լավ եմ հիշում ձեր ազատազրկման տարիները, և նաև ուզում եմ բարձրաձայնեմ, քանի որ դուք մասնավոր մեր, մասնավոր չէ, բայց պաշտոնական զրույցը գաղտնազերծեցիք, ես ուզում եմ ասել, որ այո, պարոն Չարչյանի առողջական վիճակով պայմանավորված, երբ որ ես տեսակցեցի նրան, պարոն Չարչյանը ահազանգեց, որ ձեր ցուցումով է իրականացվում նրա նկատմամբ խոշտանգում, հետապնդում, հետևաբար ես նաև ահազանգը հնչեցրեցի ձեզ, նաև ընտրելով, եթե այդպիսի բան կա, ձեռնը պահ մնալ։ Ու ես ներողություն ավարտեմ հարցը, պարոն Ջանգիրյան, դուք խոսելով բարձրագույն դատական խորհրդի լիազորությունների մասին, մատնանշեցիք սահմանադրությամբ և ընդհանրապես իրավակարգերով բարձրագույն դատական խորհրդին վերապահված լիազորությունները, բայց ես խոսեցի փաստացի ձեր լիազորությունների մասին, որ շատ հաճախ դատավորները հյուրընկալվում են ձեր սենյակում, և դուք այդ ճանապարհով եք նրանց իշխում, այսինքն դուք ցուցումներ եք տալիս կոնկրետ մարդկանց ձեր սենյակ հրավիրելով, երբեմն դուք եք գնում դատական, բայց արդեն դատարանային նախագահների մոտ, որևէ առիթով, և ակնդեդ հետևում եք հատկապես քրեական գործերի քննություններին։ Շնորհակալություն։ Ճիշտ ասած, այդ խնդիրը, որ բարձրագույն դատական խորհուրդ և ոչ միայն ինձ, խորհրդի տարբեր անդամների այցելում են դատավորներ, մի քիչ ծիծաղելի է, որ իսկով այցելի, օպերատիվ աշխատողներ այցել են, դատախազներ այցել են, ովքեր այցել են, սա բարձրագույն դատական խորհուրդ է, և յուրաքանչյուր դատավոր իրեն հուզող խնդիրների, դատարանի առջևայոց առածած խնդիրների մասին զեկուցում է մեզ։ Օրինակ, այսօր մենք արդեն այսօրվանից պաշտոնավարում են երկու նորանշանակ դատավորներ, մեկը Արմավիրի նստավայրում, մյուսը Լոռի մարզում։ Պատկերացնում եք, առաջի օրը դատավորը գնացել է գործի, և իրեն մակագրել են 954 քաղաքացիական գործ։ Հիմա այդ դատավորը ում առջև այդ խնդիրը բարձրացնի։ Պարզ է, չէ՞, որ այդ 954 քաղ գործը միայն վարույթ ընդունելը առնվազն մի ամիս, ամիս ու կեսվա խնդիր է, իսկ այդ դատավորը ունի մի քանի օր ժամանակ։ Հիմա այդ խնդիրը այդ դատավորը կամ մեկ այլ դատավորում առջև բարձրացնի, բերի ազգային ժողով, խնդրեմ, լուծեք, թող գան այստեղ եւ այլն։ Ժամանակը։ Շատ լավ։ Հայկ Մամիջանյան, խնդրեմ, հանում եք հարց։ Շնորհակալություն, Արեգնաս Մանուկյան։
Պարոն Ջանգիրյան, դուք մշտապես եղել եք բարձրաստիճան պաշտոնյա եւ համենայն դեպս ձեր կենսագրությունից չի երևում, որ ձեռնարկատիրական գործունեությամբ եք զբաղվել։ Որտեղից ձեզ այն գումարը, որով դուք Երևանի հայտնի թաղամասում հսկայական առանձնատուն եք կառուցել եւ որի գինը նվազեցնելու համար դուք այն գոմ անվանեցիք։ Եվ ի դեպ ձեր նշած այդ գոմում հիմա Հայաստանում Իրաքի դեսպանատունն է տեղակայված։ Պարոն Ջանգիրյան, Իրաքի դեսպանատանը տեղյակ են, որ ձեզանից գոմ են վարձակալել։ Նախ ասեմ, վարձակալել են ոչ թե ինձանից, այլ իմ տղայից, դա իմ տղայի բնականն է, բայց նաև այս ամբյոնում, երբ որ ես նախորդ գումարման ազգային ժողովում ընտրվում էի բարձրագույն դատական խորհրդի անդամ, ձեր բարձրացրած հարցին մանրամասը պատասխանել եմ։ Ավելին ասեմ, այդ ազգային ժողովի շենքը գտնվում է իմ նախկին տան դիմաց, Ջրաշատ 49 հասց է, հիմա կարող եք նայել եւ երևում է, դա ես 2003 թվականին վաճառել եմ, որը կառուցել եմ այն ժամանակ 1989 թվականին, երբ եղել եմ գիտությունների ազգային ակադեմիայի փիլիսոփայության իրավունքի ինստիտուտի ավագ գիտաշխատող, վաճառել եմ Դավիթ Աշեն 21 4-րդ հաղամաս 21 շենքի 4 սենյականոց բնակարանը, եղել եմ այդ կոոպերատիվի նախագահ, 3-րդ հարկում ստացել եմ այդ բնակարանը, վաճառել եմ Թիֆլիզա հայ ընտանիքի, կարող եք գնալ հետաքրքրվել, այն ժամանակ սովետական ռուբլիներ 270,000 ռուբլի, կարող եմ դա էլ բարձրաձայնել, այդ գումարով քանդել ենք այդ նույն հասցեում տեղակայված մեր հին 66 թվականից Պեմզա բլոկից կառուցած մի հարկանի շենքը, ինչ ասում եմ, պաշտոնապես եմ ասում, եւ 89 թվականին կառուցել ենք այդ շենքը, երհարկանի կարմիր տուֆով սրբատար շենք է, հիմա էլ գնացեք տեսեք այդ առնողը, հիմա էլ ինչ-որ մանկական բանի ա վերածել, չգիտեմ ինչա։ Ուզում եմ ասեմ, այդ շենքը 2003 թվականին վաճառել ենք եւ կառուցել ենք նաեւ իմ հոր օժանդակությամբ կառուցել ենք այդ շենքը, որը դուք, ես գիտեք ինչի գոմ անվանեցի, որովհետև ապարանքներ են մեր այդ հարևանությամբ, այդ իմ տունը շատ համեստ տուն է այդ ապարանքների համեմատ, թողներեն ինձ Իրաքի դեսպանատան աշխատողները, որ իրենք այդպիսի վատ պայմաններում են բնակվում, շնորհակալություն։ Ավելին ասեմ, իմ Երևանում դեռ այսօրվա սարմենի այդ 49 հասցեի տան հարցը քննարկվել է առաջին նախագահի ժամանակ, երբ որ ես եղել եմ արդարադատության նախարարությունում ընդամենը վարչության պետ, եւ այդ հարցը փակել են, որովհետեւ տեսել են ես պետական ծառայության անցել եմ, երբ այդ տունը ավարտված է եղել, շնորհակալություն արձի համար։ Արձագանք. Պարոն Ջանգիրյան, փաստորեն դուք այն բացառիկ բախտավորներից մեկն եք, ով Հայաստանում կարողացել է 4 սենյականոց բնակարան վաճառել եւ հայտնի թաղամասում Երևանի հսկայական առանձնատուն կառուցել։ Իդեպ ես բախտավոր եմ, դժբախտ եմ, մեկ շարունակեմ, թույլ տվեք շարունակեմ, ես լուսանկարը ցույց տամ հանրության համար։ Սա բացարձակապես գոմ չէ, սա հսկայական առանձնատուն է եւ փաստորեն պետք է ընդգծել, որ կոռուպցիայի դեմ պայքարը լոզունգ հրճակած իշխանությունը ԲԴԽ ղեկավար է դարձրել առերևույթ կոռուպցիայի մեջ ներգրաված մարդու։ Իդեպ նաև ուզում եմ հիշեցնել, որ Նիկոլ Փաշինյանը ձեզ ժամանակին նախորդ իշխանությունների հաճախորդ էր անվանում։ Ինձ հետաքրքիր է, դուք այն ժամանակ կիսում էիք նրա այդ տեսակետը եւ հիմա ինչ կարծիքի եք։ Թե ես եւ գործադիր իշխանության այսօրվա ղեկավարը ինչ հարաբերությունների մեջ ենք, դա իմ ու իր ազնական խնդիրն է, ես չեմ պատրաստվում այդ խոհանոցը ձեր առջև բացել, իսկ մնացած գնահատականները ցավոք քաղական են, որովհետև ես էլ զրկված եմ ձեզ համարժեք պատասխանելու իրավունքից, որովհետև ես կարող եմ անել միայն այնպիսի գործողություններ եւ կայացնել այնպիսի որոշումներ, որոնց համար լիազորված եմ, բացի այդ ես ձեզ ելույթիս մեջ ասացի նաեւ, որ ին վրա տարածվում է դատավորի էթիկայի եւ արքագծի կանոնները, ուստի ձեռնպահ եմ մնալու ձեր այդպես ոչ հաճելի ինձ համար արտահայտությունները հերքելուց կամ գնահատելուց։ Շնորհակալություն, պարոն Ջանգիրյան, Ագնեսա Խամոյան։ Շնորհակալություն, պարոն Ջանգիրյան, այդուհանդերձ շարունակելով ձեր եւ Նիկոլ Փաշինյանի հարաբերությունների թեման, ոչ վաղ անցյալում 2015 թվականին
երբ Նիկոլ Փաշինյանը ներկայացնում էր երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին իմպիչմենթի ենթարկելու որոշման նախագիծ, դուք այն որակեցիք անգրագիտություն, անձամբ եմ լուսաբանել, և դրանի պատասխան Նիկոլ Փաշինյանը ձեզ մեղադրեց իշխանություններին ծառայելու մեջ, որակեց հաճախորդ, և դա որակեց որպես ձեր մեծ ցանկություն դառնալու գլխավոր դատախազ, որը սակայն փշրվել է։ Ինչպես ստացվեց, որ դրանից մի քանի տարի անց համագործակցություն տեղի ունեցավ ձեր և Նիկոլ Փաշինյանի մեջ, ի վերջո ով էր ճիշտ, պարոն Ջանգիրյան, Նիկոլ Փաշինյանն էր ճիշտ, որ ձեզ մեղադրում էր իշխանություններին ծառայելու մեջ, իշխանությունների ծառան լինելու մեջ, եթե այդպես է ստացվում է հիմա իր իշխանությանն եք ծառայում, թե դուք էիք ճիշտ, որ Նիկոլ Փաշինյանին որակեցիք, Նիկոլ Փաշինյանի բերած որոշման նախագիծը որակեցիք անգրագիտություն, եթե այդպես էր, ինչպես ստացվեց իր հետ համագործակցությունը, ով էր ճիշտ, պարոն Ջանգիրյան։ Նախ, այդտեղ դուք մի շատ կարևոր բառ եք բաց թողնում, անգրագիտություն բառից առաջ ես արտաբերել եմ Արծվիկ Մինասյանը այստեղ է, Արծվիկը ներկա էր գոնե ձեր խմբակցությունից, իրավաբանական անգրագիտություն, իրավական, խնդրում եմ դա շեշտեք, որովհետև դա փոխում է, որովհետև Նիկոլ Փաշինյանը իրավաբան չէր, թե ով էր գրել տվել այդ որոշումը, այդ ուրիշ խնդիր է, այսպես, ինչպես ստացվեց, ինչպես ստացվեց, ինձ առաջարկել է, ասեմ ձեզ, նախորդ գումարման ազգային ժողովի մեծամասնությունը, այդ պաշտոնը, ես նաև հանդիպել եմ այն ժամանակվա անդիմադիր երկու խմբակցությունների ղեկավարների հետ, որոնք ինձ խոստացել էին, որ իրենք էլ են ինձ քվեարկելու այս դահլիճում, և Լուսավոր Հայաստանը, և Բարգավաճ Հայաստանի խմբակցության ղեկավարը, այնուհետև չգիտեմ ինչ-ինչ և ում արգելքներից հետո, երկուսն էլ գրանցվելուց հետո լքել են դահլիճը, ինչ հաշվարկների ձելնելով չգիտեմ, բայց մեծամասնության ձայները բավարար էին այն ժամանակվա և ես ընտրվել եմ։ Հիմա մնաց, ես որևէ մեկի հետ չեմ համագործակցում, Տիկին Խամոյան, եթե դուք մեր սահմանադրությունից տեղյակ եք, գիտեք, որ դատական իշխանությունը անկախ է թե գործադրից և թե օրենսդրից, ես մենակ մի դեպքում եմ համագործակցում գործադիրի և օրենսդրի հետ, օրինակ դեպքերից մեկը սա է, որ ես պարտավոր եմ գամ և ներկայացնեմ Վճռաբեկ դատանի դատավորների թեկնածուներին, և երկրորդ, երբ որ ես հայտնեմ բյուջեի ներկայացնում գործադիրին, և այդ հայտի քննարկման ժամանակ հնարավոր է, որ ես հանդիպեմ ֆինանսների նախարարի կամ դեպարտամենտի ղեկավարը, հանդիպի որևէ պաշտոնյայի հետ, որպեսզի մեր հայտը նորմալ լուծվի, որովհետև դու գիտեք, վարձագույն դատական խորհրդի բյուջետային հայտը գործադիր իրանք չունի կրճատի, այն բյուջեի մասին, սահմանադրական օրենքի, մեր դատական օրենսգրքի համապատասխան, կարող է կրճատել միայն ազգային ժողով, այն էլ բյուջեի հաստատման ժամանակ, ուստի այդ պարագաներում հնարավոր է որևէ մեկի հետ հանդիպեմ, խոսեմ, քննարկեմ, մնացած որևէ պարագաներում որևէ իշխանության ներկայացուցիչների հետ չեմ համագործակցում, եթե դրանք իմ անձնական ընկերները չեն։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Ջանգիրյան, ամեն դեպքում հարթ չեն եղել ձեր հարաբերությունները հակի ձեր նախկին գործընկեր Նիկոլ Փաշինյանի հետ։ Դուք փաստորեն դուք էիք ճիշտ, Նիկոլ Փաշինյանը։ Իմ հարաբերությունները շատերի հետ հարթ չեն եղել։ Փաստորեն դուք էիք ճիշտ, Նիկոլ Փաշինյանը բերել էր իրավաբանորեն անգրագետ որոշման նախագիծ, դուք ասացիք, ես չասացի, պարոն Ջանգիրյան, և ասում եք, թե ով էր գրել տվել այդ որոշման նախագիծը, ով էր գրել տվել, պարոն Ջանգիրյան։ Հիմա դուք նորից հարց եք տալիս։ Այո։ Չեմ անում, տեղյակ չեմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Արամ Վարդևանյան։ Շնորհակալություն, պարոն Ջանգիրյան, դուք մի քանի շեշտադրումներ կատարեցիք, օրինակ համեմատական տարակ նախկինում ձեր նկատմամբ իրականացված քրեական հետապնդման, այնուհետև արդարացման դատական ակտին, և ես օրինակ շատ տրամաբանական եմ համարում, որ արդարացման դատական ակտից հետո պետք է նաև իրավապահները ներողություն խնդրեն անձից կատարված քրեական հետապնդման համար։
Մայս նաև փորձում եմ այդ տրամաբանությունը պրոյեկտել մի քիչ այլ իրավիճակի։ Դուք խոսեցիք տարուց ավել ձեր կալանավորման մասին։ Ես էլ կարող եմ ասել, որ 2018 թվականից ի վեր մենք ունեցանք մեկ այլ բավականին աղմկարույց գործ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի նկատմամբ, ով փաստորեն նաև ձեր կալանավորված լինելու ժամկետից ավելի երկար կալանավորված եղավ, 301-րդ հոդվածի իման վրա քրեական հետապնդման, որն էլ 2021 թվականի մարտի 26-ի սահմանադրական դատարանի ՍԴՎ 1586 որոշմամբ ճանաչվեց հակասահմանադրական քրեական հետապնդումն է դադարեցվեց։ Ինչի համար եմ հատկապես այս հարցը ձեզ տալիս, որտեվ պարոն Ջանգիրյան, այն ժամանակ երբ ես փաստաբան էի, դուք էլ ԲԴԽ-ի անդամ չէիք իրավաբան գիտնական, այնուհետև պաշտոնակատար, շատ հաճախ խոսում էիք այդ քրեական գործից։ Նաև ի դեպ ջանասիրաբար պաշտպանում էիք 301-րդ հոդվածը։ Ընդհանուր մինչև հիշում եմ, ինչպես էիք ասում, որ դա չափազանց հստակ, որոշակի հոդված է։ Նաև ասեցիք եվրոպական դատարանի խորհրդատվական կարծիքը, որ ներկայացվեց ՍԴ-ին, սահմանադրական դատարանի դիմողները պարտվեցին, նման գնահատականներ էիք տալիս, ի դեպ սահմանադրական դատարանի որոշումն էլ հենց ընդունվել է խորհրդատվական կարծիքի հիման վրա։ Հիմա հարցս հետևյալն է, օրինակ դուք, հաշվի առնելով այդ իրավական մշակույթը, պատրաստում եք ձեր դիրքորոշումը հայտնել, որ 301-րդ հոդվածով քրեական հետապնդումը ապօրինի էր, և նաև ներողություն խնդրեք, օրինակ, նրա համար, որ պաշտպանել եք նման խայտառակ հոդվածով քրեական հետապնդումը։ Շատ լավ։ Նախ, երբ ես այդ 301-ի վերաբերյալ արտահայտվել եմ, եղել եմ անկախ իրավաբան, փորձագետել չեմ եղել որևէ ՀԿ-ի կամ որևէ պաշտոն չեմ զբաղեցրել, և դա իմ մասնագիտական տեսակետն է եղել։ Այդ մասնագիտական տեսակետը մինչև հիմա էլ չի փոխվել, սահմանադրական դատարանը որոշում է կայացրել, չի կայացրել, այդ որոշումը կողմ չեմ այդ որոշման, ոչ ես կողմից ոչ են, առավել եւս այդ ձեր հիշատակած քրեական գործով որևէ դատավարական մասնակցություն չեմ ունեցել, որևէ որոշում չեմ կայացրել, որևէ ակտ չեմ ստորագրել եւ ընդհանրապես առնչություն չեմ ունեցել։ Ինչու հիմա չեմ արտահայտվում, որովհետև ես քիչ առաջ նորից ասեցի, եթե ին վրա չտարածվեր դատավորի էթիկայի եւ արքակցի կանոնները, ես էլի հստակորեն իմ կարծիքը կհայտնեի 301-ի վերաբերյալ, որովհետև այդ 301-ը, ուզում եմ ձեզ հիշեցնեմ, առանց բովանդակության անդրադառնալու, ուրեմն վերախմբագրվել է 2009 թվի մարտի 22-ին թե 23-ին ազգային ժողովի կողմից, որպեսզի կարողանային 7-ի գործով մեղադրվող իմ այն ժամանակվա քաղբանտարկյալ ընկերների մեղադրանքները բաժանեին և նրանց մեղադրանքներից դուրս բերվեր իշխանության զավթումը և մահերը որպես հետևանքներ այդ մասսայական անկարգություններից։ Դրա համար Եվրոպայի այդ համանախագահողները, զեկուցողները շատ մանրամասը քննարկել են այդ 301-ը, 300-2-ը եւ այլը, եւ դուք բացեք ազգային ժողովի արձանագրությունը, նախարար Դավիթ Հարությունյանի զեկույցները, թե առաջին ընթերցում եւ թե երկրորդ, ամենից ձեզ համար հստակ կլինի, կարծում եմ դուք էլ քրեական իրավունքից բավական տեղյակ մարդ եք և դատավարությունից ձեզ համար էլ հարցական չի մնա։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն ձեր պատասխանի համար։ Ի դեպ, հենց ամենահետարքիրը նաև, որ այդ արձանագրությունները նաև հենց սահմանադրական դատարան դիմումի հիմքերից մեկն էին, երբ Դավիթ Հարությունյանը որպես զեկուցող բառացի ասում է, որ 301-րդ հոդվածը որոշակյության խնդիր ունի, բայց բոլոր դեպքերում այս իշխանությունների կողմից, որի ժանակ նաև դուք ԲԴԽ-ը անդամ եք դարձել, քրեական հետապնդում իրականացվեց նման քաղաքական կերպով, բայց մի հատ էլ առիթից օգտվելով եւս հարց տամ։ Խնդրեմ։ Պարոն Ջանգիրյան, ձեր որպես պաշտոնակատար պաշտոնավարման ընթացքում ամենա տպավորիչ հանգամանքը, որ կա այս պայդրությամբ, այն է, որ դատարանների մակագրման համակարգը չի աշխատում։ Այլ կերպ ասած, նույնիսկ ոչ թե չի աշխատում, այլ հենց ձեր որպես պաշտոնակատար նախագահի պաշտոնավարման ընթացքում վերցրել են այդ մակագրման համակարգը։ Շատ լավ։ 21-րդ դարում ավարտ են, 21-րդ դարում այդ մակագրման համակարգը ամիսներա վերցրել են ու հետ չեն տալի, ոչ էլ այլընտրանքային լուծում ա լինում, ու մարդիկ ձեռով մակագրում են։ Ձեռով չի, ձեռքով, ա։ Երկրորդ, ուրեմն այդ համակարգը ես չեմ վերցրել,
Պարոն Վարդանյան, տեսեք, ես երկու դատավորի անուն տամ, որոնցից մեկը ձեր գործընկերոջ կինն է, Արմենուհի Բադիրյան, եւ Ֆլորա Նախճարյանի աղջկա անունը կների ինձ չեմ հիշում, դատավոր դուք կարող եք հուշեք, որոնք ինձ գրավոր զեկուցագրեր են գրել, դիմողները շատ են, ովքեր դժգոհել են այդ ավտոմատ մակագրման համակարգից, որ դա անարդարություն է ստեղծում փաստացի դատավորների ծանրաբեռնվածության մեջ, ես ավելի վատ բաներ չեմ ասում, թե նախընտրելի գործը ոնց են գցում նախընտրելի դատավորի մոտ, այդ չեմ ասում, որ անարդարություն է, երկու-երեք անգամ ավելի ծանրաբեռնվածություն է ստեղծվում երբեմն մի դատավորի մոտ, քան թե մյուսի, այսպես ասած կան սիրելի դատավորներ, որոնց դատանի նախագաները կարճաժամկետ արձակուրդ են ուղարկում, ինչ-որ գործերի հոսքի ժամանակ դրանց այդ մակագրման բանը փակ է լինում, իրենք չեն ստանում, և այլը, և այդ դժգոհությունները համատարած են եղել։ Միրոպե, բա հիմիկվան եմ ասում, որ ախոր դարինը չեմ ասում, հիմիկվա։ Եվ այդ դժգոհությունները համատարած են եղել, և այդ համակարգը կամ դրա ինչ-որ բանալիներ, ես տեխնիկայից մի քիչ լավ չեմ այդ կոմպյուտերային, արգրավել է քրեական գործի շրջանակներում, որպես իրեղեն ապացույցներ, ազգային անվտանգության քննչական դեպարտամենտը դրանք արգրավել է, ավելին ասեմ, այդ որ ասում ենք ձեռքով է մակագրվում և այլը, դա այդ մտխն չի հորինել, ոչ էլ Ջանգիրյանն է հորինել, դա գործող, դատական, օրենսգիր, սահմանադրական օրենքի 41-րդ հոդվածով նախատեսված կարգավորում է, հո ես դա չեմ որոշել միանձնյան, այսինքն եթե այդ համակարգը ինչ-ինչ պատճառներով խափանվում է, հոսանք, ծրագրային խափանում և այլը, մակագրումը կատարում է ձեռքով, բա ո՞վ մակագրի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Հրաչ Այվազյանի տեխնատության հետ կապված հարցերին պատասխանելու համար, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, պարոն Ջանգիրը։ Ափսոս Հրաչի վերաբերյալ մի երկու լավ բան կասեի, չեք հարցնում։ Հաջորդ տեխնատներին ներկայացնելուց կարծում եմ, եթե հնարավորությունը կունենաք, այժմ ձայնը տրվում է Վճռաբեկ դատանի դատավորի տեխնատու Հրաչ Այվազյանին, խնդրեմ համեցեք պարոն Այվազյան։ Բարև ձեզ, ազգային ժողովի հարգարժան նախարարություն, հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, գտնվելով Հայաստանի Հանրապետության թիվ 1 քաղաքական ամբիոնում, առաջին հերթին ցանկանում եմ շնորհավորել 2021 թվականի հունիսի 20-ի արտաերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքում 8-րդ գումարման ազգային ժողովում Հայաստանի Հանրապետության ժողովրդի քվեն ստացած բոլոր պատգամավորներին, քաղաքական ուժերին, մաղթելով հաջողություններ ստեղծագործ և բեղմնավոր օրենսդրական, ինչպես նաև քաղաքական գործունեություն, իբարս Հայաստանի Հանրապետության բարօրության, մարդու իրավունքների և ազատությունների ապահովման, քաղաքացիների բարեկեցության, տնտեսական միջավայրի զարգացման և կայունության, անվտանգության և խաղաղության։ Հանդես գալով ազգային ժողովի կանոնակարգ համալրական օրենքի 143-րդ և 135-րդ հոդվածներով Վճռաբեկ դատանի դատավորի տեխնացուին վերապահված իրավասությամբ օրենսդիր մարմնի այս բարձր և պատասխանատու ամբիոնից, որպես դատական իշխանության ներկայացուցիչ հարկեմ համարում անդրադառնալ որոշակի հարցերի, որոնք ձևավորվել են արդարադատության ոլորտում իմ գործնեության ընթացքում։ Այսպես, ՀՀ իրավական մշակույթի և պետական իշխանության իրականացման վերջին լայնածավալ փոփոխությունների աղբյուրը հանդիսացավ 2015 թվականի փոփոխություններով ՀՀ սահմանադրությունը։ Սահմանադրության առանձնահատկություններից մեկն էլ հանդիսանում էր ՀՀ Վճռաբեկ դատանի դատավորների և դատանի նախագահի ընտրության սահմանված կարգը։ Ընտրությունների իրականացման այս ձևաչափ իշխանությունների հավասարակշռի գործնեության, արդարադատության իրականացման նշանակալից դերի, հասարակության առջև հաշվետու և վստահելի լինելու ինքնատիպ դրսևորում է, ինչը հանգում է բարձագույն դատականացյանում ընտրվող տեխնացուների կենսագրության, բարևարկության, տեխնացուի ելույթի և հարցերի միջոցով վերջինիս մասնագիտական համապատասխան որակների, հմտությունների և պաշտոնավարման կարողությունների վերաբերյալ համապարփակ կարծիքի ձևավորմանը։ Դատական իշխանության անկախության երաշխավորման հիմնական ուղղություններից էր դատավորների կարգավիճակի որակման ամրապնդմանը և որպես այդ նպատակի իրականացման միջոցով դատավորների ընտրության և նշանակման, նրանց լիազորությունների դադարեցման, պատասխանատվության ենթարկելու ընթացակարգերում տարբեր պետական մարմինների միջև լիազորությունների այնպիսի տարանջատումը,
որն առավելագույնս կնպաստեր այդ մարմինների միջև զսպումների և հակակշիռների կառուցարկի արդյունավետությունը։ 2015 թվականի սահմանադրական փոփոխությունների արդյունքում ամրագրվեցին դատավորների, դատաների նախագահաների, ինչպես նաև վճռաբեկ դատարանի պալատների նախագահաների նշանակման ընտրության տարբեր ընթացակարգեր։ Այդպիսի մոտեցման առավելությունը նախ և առաջ այն է, որ դատական համակարգի ձևավորման լիազորությունների ամբողջ համակարգն այլևս ապակենտրոնացված է, ընդ որում այդ ընթացակարգերի առանձնահատկությունն այն է, որ կոնկրետ անձը չի կարող ընտրվել դատավոր կամ դատարանի պալատի նախագահ միայն մեկ պետական մարմնի կամ ահայտնության արդյունքում։ Հարկ է նշել, որ վճռաբեկ դատարանի դատավորների նշանակման ընտրության նախատեսված ձևաչափը երբեմն քննադատվում է թիրախավորելով այն, որ նշանակման այս մեթոդները քաղաքականացման և իշխանական մյուս թևերից կախվածության վտանգ են պարունակում։ Սակայն ընտրության իրավացության այս ձևաչափը խորհրդարանին վերապահելը ընդգծում է խորհրդարանական կառավարման ժողովրդավարական ձևն ու նշանակությունը։ Մասնավորապես քվեարկությամբ հավանական թեկնածուի ընտրությունը ժողովրդավարության և օրինականության ինստիտուտներին լրացուցիչ քվե և հավելյալ վստահություն է հաղորդում, ամրապնդելով դատական իշխանության նշանակությունը։ Բացի այդ, ընտրության թափանցիկ այս ձևաչափը ժողովրդի համար առավել տեսանելի և վերահսկելի է դարձնում դատական իշխանության ձևավորման գործընթացը, ինչն իր հերթին կարող է նպաստել դատական իշխանության նկատմամբ հանրային վստահության բարձրացմանը։ Անդրադառնալով վճռաբեկ դատարանի դերին և նշանակությանը հարթարության համակարգում, ցանկանայի նշել, որ վճռաբեկ դատարանը վերանայում է վերակնիչ դատարանի, իսկ օրենքով նախատեսված դեպքերում իր կայացած դատական ակտերը, վճռաբեկ դատարանն օրենքով սահմանված լիազորությունների շրջանակում դատական ակտերը վերանայելու միջոցով ապահովում է օրենքների և այլ նորմատիվ իրավական ակտերի միատեսակ կիրառությունը, վերացնում է մարդու իրավունքների և ազատությունների հնարավոր հիմնավոր խախտումները։ Վճռաբեկ դատարանը, որպես արդարադատություն իրականացնող բարձրագույն մարմին, իրացնելով օրենքների և այլ իրավական ակտերի միատեսակ կիրառության, մարդու իրավունքների և ազատությունների հիմնարար իրավունքների պահպանության գործառույթը, ըստ էության իրականացնում է սահմանադրությամբ և դատական օրենսգրքով սահմանված իր առաքելությունը։ Անդրադառնալով արդարադատության ոլորտում ներկայումս առկա խնդիրներին, ցանկանայի նշել դատարանների անհամաչափ ծանրաբեռնվածությունը և ըստ այդմ գործերի քննության ժամկետները։ Նշված խնդիրները ըստիս հանգեցնում են նրան, որ դատարանների կողմից պատշաճ իրականացված արդարադատության արդյունքում հանրության մոտ այնուամենայնիվ կարող է դատական իշխանության և իրականացվող արդարադատության նկատմամբ հանգեցնել հանրային ընկալման անբավարար գնահատականի։ Արդյունքում վերոնշյալ խնդիրները բացական կարող են անդրադառնալ դատական իշխանության նկատմամբ վստահության և իրականացող արդարադատության որակի նկատմամբ ձևավորվող հանրային տրամադրությունների վրա։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կողմից ձևավորված միջազգային նախադեպային իրավունքի համաձայն օրենքը պետք է ձևակերպված լինի բավարար հստակությամբ, լինի որոշակի, ինչը հնարավորություն կտա ֆիզիկական և իրավաբանական անձանց ողջամտորեն կանխատեսել իրենց վարքագծի իրավական հետևանքները։ Օրենքը պետք է օժտված լինի իրավունքի գերակայության սկզբունքից բխող այնպիսի որակական հատկանիշներով, ինչպիսիք են հասանելիությունը և կանխատեսելիությունը, բացի նշված հատկանիշներից, օրենքը պետք է ձևակերպվի այնպես, որ մասնավոր անձինք բավարար երաշխիքներ ունենան հայցելու և ստանալու հանրային իշխանության կամ այական միջամտությունների դեմ արդյունավետ պաշտպանություն։ Սակայն որքան էլ, որ օրենսդրական կարգավորները որոշակի լինեն, բոլոր դեպքերում չեն կարող բացարձակ լինել, քանի որ որևէ պետություն դեռևս չի հասել նմանատիպ օրենսդրական գործնեության բազմաթիվ օբյեկտիվ և սուբյեկտիվ գործոնների պատճառներով։ Հետևապես, օրենքի ոչ բավարար հստակությունն անհրաժեշտաբար կարող է լրացվել դատական նախադեպային մեկնաբանություններով, այս դատողությունից բխում է, որ այս հարցում կարևոր դերակատարում ունի վճռաբեկ դատարանի որոշումները, ինչը պայմանավորված է վճռաբեկ դատարանի սահմանադրական գործառույթով, այն է ապահովել օրենքների միատեսակ կիրառությունը։ Իրավական նորմերը հաճախ ունեն կոլիզիաներ, իրավակիրառ տարակարծիկ մեկնաբանություններ, իսկ դատարանը, մասնավորապես վճռաբեկ դատարանը, մարդու իրավունքների և ազատությունների հիմնարար խախտումները վերացնելու նպատակով պետք է վերանայի այն դատական ակտերը, որոնք խաթարում են արդարադատության բուն էությունը։ Այսպիսով կարծում եմ, դատական իշխանության դերի և նշանակության պատշաճ որակի հասնելու անհրաժեշտության պայմանավորված պետք է վերանայել դատարաններում առկա ծանրաբեռնվածության ուղղված միջոցառումների իրականացումը և ապահովել համահանգստ լուծումների շարունակական արդիականացումը,
Հաստատի համատեքստում առանձնապես կարևորում եմ էլեկտրոնային կառավարման գործիքակազմի կատարելագործումը, այցերի եւ այլ փաստաթղթերի էլեկտրոնային շրջանառության կարգավորումները։ Ինչ վերաբերում է գործերի քննության ժամկետներին, ապա հատկանշական է, որ 2021 թվականի օգոստոսի 30-ին բարձագույն դատական խորհրդի կողմից ընդունված որոշմամբ սահմանվել են գործերի քննության միջին տևողության ուղենիշային ժամկետները ըստ գործերի առանձին տեսակների եւ բարդության, որի նպատակն է ապահովել դատական գործերի ողջամիտ ժամկետում քննությունը եւ լուծումը, դատավորների եւ դատարանների հաշվետվողականությունը եւ գործերի քննության տևողության կանխատեսելիությունը։ Այնուամենայնիվ, ելնելով դատարաններում առկա ծանրաբեռնվածության ցուցանիշներից, կարծում եմ, որ անհրաժեշտ է նաև համամասնորեն համալրել դատավորների թիվը, ելնելով բնակության և դատավորների հարաբերակցության համապատասխան թվերի միջազգային պրակտիկայի ցուցանիշներից։ Կարևոր եմ համարում նաև այնպիսի գործիքակազմի ապահովումը, որոնք կնպաստեն դատարանի անկախության և անաչառության պատշաճ երաշխիքների ապահովմանը։ Այս համատեքստում առաջարկվող միջոցառումների շրջանակում կարելի է ընդգծել դատավորների որակական հատկանիշների եւ մասնագիտական կարողությունների շարունակական զարգացման եւ կատարելագործման ապահովումը, մասնավորապես վերապատրաստումների եւ համայնքում փոխադարձ շփումների հնարավորությունը, անհրաժեշտ սոցիալական երաշխիքների տրամադրումը, ՀՀ համանդրությամբ սահմանված դատավորի բարձր կարգավիճակին եւ պատասխանատվության համապատասխանող վարձատրության ապահովումը եւ այլն։ Քննարկելով հասարակության վստահության մասին հարցը, պետք է նշեմ նաև, որ այն ձևավորվում է մի շարք օբյեկտիվ եւ սուբյեկտիվ տարրերի համադրության արդյունքում։ Դատարանների նկատմամբ հասարակության վստահության վրա իապես կարող են ազդել տարբեր գործոններ, այդ թվում եւ դատավորի անձնական որակների հետ կապված գործոնները, օրինակ դատավորի մասնագիտական հմտությունները, վարքագծի կանոնները, բարեվարության էթիկայի կանոնները, ինչպես նաև դատարանի աշխատակազմի հետ կապված այնպիսի գործոններ, որոնք ըստ էության ուղղակի չեն առնչվում արդարադատության հետ, թեպետ իրենց օժանդակ գործառույթի ուժով կարող են խիստ ազդել արդարադատության իրականացման եւ հանրային կարծիքի ձևավորման վրա, օրինակ դատական ծառայողների պատշաճ վարքագից, բարեկրթություն, հմտություններ, սոցիալական երաշխիքներ, վարձատրության չափը եւ այլն։ Անփոփելով նշեմ, որ հնարավետությունում իրավական բարեփոխումների շրջանակում լայնածավալ օրենսդրական փոփոխություններ են իրականացվել, որոնք անդրադարձել են նաև դատական իշխանությանը, այդ թվում նաև վճռաբեկ դատարանին, մասնավորապես դատական օրենսգիրքը, համանդրական օրենսգիրքը, քաղաքացիական դատավարության օրենսգիրքը եւ վարչական դատավարության օրենսգրքում կատարված համապատասխան փոփոխությունները։ Այս համատեքստում կարծում եմ անհրաժեշտ գործիքակազմի միջոցով պետք է պարբերաբար ուսումնասիրություններ իրականացնել դատական իրավակիրառ շրջանակում եւ բացահայտել այն նյութական եւ դատավարական իրավական ակտերի խնդիրները, որոնք առնչվում են ոչ միայն վճռաբեկ դատարանի գործնեությանը, այլև ոչ դատական համակարգի եւ դրանց առնչությամբ օրենսդրության բարելավման ուղղված առաջարկություններ ներկայացնել իրավասում արմիններին։ Առաջարկված գործիքակազմի օգնությամբ կարող ենք հասնել արդարադատության եւ դատական համակարգի նկատմամբ հասարակության մոտ առավել վստահելի եւ բարձր կարծիքի ձևավորմանը։ Եվ վերջում ցանկանում եմ նշել, որ անկախ վճռաբեկ դատարանի դատավորի պաշտոնի նշանակման կապակցությամբ այս ընտրության արդյունքներից, որպես գործող դատավոր շարունակելու եմ ջանքույր առանց չխնայել անձնական, գործնական եւ մասնագիտական հմտությունների եւ կարողությունների կիրառման շնորհիվ անել հնարավորինս, նպատակ հետապնդելով բարձր պահել դատավորի եւ դատական իշխանության հեղինակությունը, ապահովել արդարության, բարեկրթության եւ հավասարակշռվածության հասարակական ընկալումը, նպաստելով դատարանի նկատմամբ հասարակության պատշաճ վստահության ձևավորմանն ու ամրապնդմանը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն պարոն Այվազյան, պարոն Այվազյանին հարցերի համար խնդրում եմ հերթագրվել։ Հերթագրվել է 4 պատգամավոր, Գևորգ Պապոյան։ Շնորհակալություն, պարոն Այվազյան, դուք երբ որ ձեր գինգնակենսագրական ներկայացվել է ազգային ժողով, այդ ժամանակ վարչական դատարանի դատավոր էիք եւ դիմել էիք բնականաբար պաշտոնական առաջխաղացում ունենալու, նաեւ վճռաբեկ դատարանի դատավոր դառնալու համար, բայց պարոն Ջանգիրյանի ներկայացումից, ձեր ներկայացումից պարզեցինք, որ նաեւ այս ընթացքում դարձել եք դատարանի նախագահ։ Հիմա հարցս մի քիչ կես կատակ, կես լուրջ է։ Հիմա որ հանկարծ ձեզ ընտրենք
վարչական դատարանի դատավոր ստացվում ես վատություն ենք անելու պաշտոն առաջ խաղացման փոխարեն հետ ընթացել լինելու այդ սա է ուզում հասկանայի շնորհակալ եմ շնորհակալություն հարցի համար արգելի պարոն Պապոյան հարցին պատասխանեմ այսպես մինչև փաստորեն վարչական դատարանի նախագահի նշանակման հետ կապված ընտրությունների անցկացումը տեղի են ունեցել վճռաբեկ դատարանի թափուր պաշտոնի համալրման հետ կապված հայտերի ներկայացումը եւ քանի որ ազգային ժողովի արտահերտ ընտրություններ տեղի ունեցան եւ դեպքերը իրար հաջորդականությունը այսպես ասած խառնվեց այդ առումով ավելի վաղ նշանակվեցի վարչական դատարանի նախագահ եւ հասկանալով նաեւ որ վճռաբեկ դատարանի դատավորի թափուր պաշտոնը անպայմանորեն պետք է հնարավորինս շուտ ուրեմն լրացվի այդ իսկ պատճառով մասնակցում եմ նաեւ այս ուրեմն ընտրություններին արձագանք չունեք Սերգեյ Բալյանյան Շնորհակալություն Պարոն Այվազյան ձեր խոսքում նշեցիք որ հանրային տրամադրություններում վստահություն չկա արդարադատության նկատմամբ իհարկե օբյեկտիվ եւ սուբյեկտիվ բազմաթիվ պատճառներով այդ անվստահության որոշակի պաշարը դեռևս պահպանվում է եւ ինչպես է գնահատում մասնագիտացված դատարանների նոր դատարանների ձևավորմանը որովհետեւ ինչքան ես գիտեմ վարչական եւ սնանկության մասնագիտացված դատարաններից բացի մենք այլ դատարաններ մասնագիտացված չունենք այս պահին բայց նայելով մյուս երկրների փորձը մասնարարպես Գերմանիայում 40-ից ավելի մասնագիտացված դատարաններ կան այսինքն սա ենթադրում է որոշակի մասնագիտական հմտությունների ավելի հստակ իրագործում եւ ձեր ասած այն ծանրաբեռնությունը որ կա դատարաններում հիմնականում նաեւ պատճառաբանված է ես կարծում եմ ոչ մասնագետ դատարանների ոչ մասնագիտացված դատարանների բացակայությամբ եւ այս իմաստով ինձ համար խիստ կարեւոր է ձեր կարծիքը հատկապես տնտեսական հարցերի գծով որովհետեւ ես լինելով տնտեսագետ բազմաթիվ դժգոհություններ եմ լսել տարիների ընթացքում ոչ օբյեկտիվ դատավարությունների ընթացքի մասին որը բերել է ցավոք սրտի ներդրումների որոշակի կոնկրետ վերջի տարիներին հատկապես հետևանքի հետևանք նախորդ սխալ կամ վիճելի արդարադատության ներդրումները կրճատվել են հանրապետություն, որոնք խիստ պայմանավորված են արդարադատությամբ։ Ինչպես է ձեր մոտեցումը այս հարցերին, շնորհակալություն։ Շնորհակալություն, ես ամեն դեպքում նշեմ, որ իմ խոսքում այնպես չի, որ նշեցի, որ ցածր է վստահության մակարդակը, նշեցի ընդամենը ուղիներ հնարավոր նման դեպքերի ուրեմն վերացման հետ կապված ինչ վերաբերում է մասնագիտացված դատարանների ստեղծմանը ապա ես դրականորեն եմ նայում այդ հարցին մասնավորապես նաև ի նկատի ունենալով այն հանգամանքը, որ նաև վճռաբեկ դատարանի պալատների հետ կապված ունեմ այն դիրքորոշումը, որ անհրաժեշտ է վարչական մասնագիտացման պալատը առանձնացնել քաղաքացիական մասնագիտացման պալատից, հաշվի առնելով համապատասխան վարչական մասնագիտացմամբ կոնկրետ դատավորների ուրեմն մասնակցությամբ վարչական գործերի քննության անհրաժեշտությունը ինչպես նաև դուք նշեցիք կան համապատասխան ոլորտներ որոնց մասով եւս անհրաժեշտ են կոնկրետ մասնագիտացված դատարաններ որ նման օրինակ տնտեսական գործեր քննող դատարանների անհրաժեշտություն եւս կարծում եմ կա դա ըստ այդմ կարծում եմ օրենսդիր մարմինը ժամանակի ընթացքում անպատասխան անդրադարձ կկատարի նաև այդ հարցերի լուսման կապակցությամբ այսքանը շնորհակալություն
Շնորհակալություն։ Արձագանք էլ էր հարց տվողը նայողություն։ Արձագանք։ Պարոն Այվազյան, շնորհակալություն ձեր մոտեցումը ներկայացնելու համար։ Էական եմ համարում, որ դուք ճիշտ նշեցիք, որ ազգային ժողովը այդտեղ անելիքներ ունի, այո, բայց էական եմ համարում նաև այն հանգամանքը, որ կան երկրներ, որտեղ դատական իշխանությունը նույնպես օրենսդրական նախաձեռնության իրավունք ունի։ Դուք ինչպես եք գնահատում, որ նման իրավունք փոխանցվի դատական համակարգին, որպեսզի դուք նույնպես կարողանաք օրենսդրական նախաձեռնություններ բերել ազգային ժողով, քանի որ դուք առավել մասնագիտացված եք այդ հարցերում, քան ազգային ժողովի պատգամավորներից շատերը։ Շնորհակալություն։ Կարծում եմ նորմալ է, որ նման իրավասություն տրվի նաև դատական համակարգին, դատական համապատասխան իրավական ակտերի նախագծերով հանդես գալու ազգային ժողովում, չնայած դրան այս պահին էլ դատական համակարգը մասնակցում է համապատասխան նախագծերի վերաբերյալ իր առաջարկություններն ու դիտողություններն է ներկայացվում, որի արդյունքում որոշ դեպքերում նաև դրանք հաշվի առնվում են։ Չնայած ձեր առաջարկը համարում եմ ընդունելի և տեղին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Ագնես Ախամյան։ Շնորհակալություն, պարոն Այվազյան, 2019 թվականի մայիսի 20-ին գործադիրի ղեկավարը ազդարարեց այսպես կոչված հայկական հեղափոխության երկրորդ ամենակարևոր փուլի մեկնարկը, կոչ անելով շրջափակել դատարանների մուտքերը և ելքերը։ Այդ պահին որպես գործող դատավոր դուք ողջունել, քննադատել, թե անտարբեր եք գտնվել Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարությանը, ինչպիսին էր ձեր արձագանքը այն ժամանակ և այսօր։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, երևի թե կլինեմ կարճ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ հեղօրենսդրությամբ սահմանված դատավորի վարքագծի և էթիկայի կանոնների հիմքով պարտավոր եմ ապահովել քաղաքական զսպվածություն և չեզոքություն, իսկ քանի որ հարցը վերաբերում էր քաղաքական գործընթացներին, և ես այս պահին էլ գործող դատավոր եմ, հետևաբար թույլ տվեք ձեր հարցին չպատասխանել։ Արձագանք Տիկին Խամը։ Իրավունք ուներ, թե չուներ, պարոն Այվազյան, այդուհանդերձ նման կոչով հանդես գալու գործադիրի ղեկավարը։ Ես արդեն նշեցի, որ թույլ տվեք չպատասխանել, կներեք իհարկե, բայց զբաղեցրածս պաշտոնը ինձ թույլ չի տալիս ամեն դեպքում նմանատիպ հարցերին պատասխանել։ Հաջորդ հարցը Արեգնես Մանուկյան։ Պարոն Այվազյան, ես մի փոքր ավելի այլ կոնտեքստով կտամ իմ գործընկերու հարցը։ Ես ձեզ խնդրում եմ, որպեսզի այդ հարցին պատասխանեք որպես իրավաբանի։ Դուք արդյոք ինչ կարծիքի եք դատարանները շրջափակելու և համապատասխան գործողությունները անելու կառավարության ղեկավարի կոչի մասին, և այս հարցին պետք է տրվի հստակ պատասխան և իրավաքաղաքական գնահատական։ Որպես իրավաբանի եմ ես ձեզ խնդրում այս հարցը պատասխանել, և նախապես խնդրում եմ, որպեսի չխուսափեք հարցի պատասխանից։ Չէ, հարցին խուսափելու, այսպես ասեմ, եթե օրենքով սահմանված սահմանափակումները չլինեին, համոզված եղեք, որ ես ձեր ցանկացած հարցին այս ամբիոնից կպատասխանեի։ Ինչ վերաբերում է որպես իրավաբանի, ապա եթե նմանատիպ հայցով վարչական դատարան կդիմեք և դա կգտնվի իմ վարույթում, ես որպես իրավաբան համոզված եղեք, որ ձեր հայցին օբյեկտիվ և իրավական լուծում կտամ։ Շնորհակալություն։ Վերջացրեցիք։ Պարոն Այվազյան, թերևս ես պատասխանեմ ձեր փոխարեն, և սա կլիներ միակ ճիշտ պատասխանը, որ իշխանության ճյուղերի հակակշռման և փոխադարձ զսման մեխանիզմի օգտագույն խախտում է տեղի ունեցել կառավարության ղեկավարի կողմից։ Ընդամենը այդքանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցերը ավարտվեցին։
կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Շնորհակալություն արդեն այժմ Վճռաբեկ դատարանի դատավորի տեխնացու Հովսեփ Բեդևյանին ներկայացնելու համար ձայնը տրվում է Բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնակատար Գագիկ Ջանգիրյանին։ Խնդրեմ, պարոն Ջանգիրյան։ Մերսի։ Հովսեփ Լևոնի Բեդևյան ծնվել է 75 թվականին Արարատի մարզի Նորխարբերդ գյուղում, 91-96 թվականին սովորել է Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետում, 97-99 թվականին ծառայել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, 2000-2001 թվականը աշխատել է ՖԵԻ-ն գույքի իրացման գործակալությունում որպես իրավաբան, 1-2003 թվականը աշխատել է փաստաբան, եղել է փաստաբանների միության անդամ, 2003-07 թվականներին աշխատել է նախագահի աշխատակազմի պետաիրավական վարչությունում որպես առաջատար մասնագետ, այնուհետև որպես խորհրդատու, 2007 թվականին աշխատել է նախագահի աշխատակազմի իրավաբանական վարչությունում որպես խորհրդատու, արդեն 2008 թվականի հունվարի 1-ից որպես վարչական դատարանի դատավոր, 2010-11 թվականներին որպես վերաքննիչ դատարանի դատավոր, իսկ 11-ից մինչև 21 թվականը որպես վերաքննիչ վարչական դատարանի նախագահ, 21 թվականի 5-րդ ամսից առ այսօր որպես վերաքննիչ վարչական դատարանի դատավոր, 13 թվականին ընտրվել է Արդարադատության ակադեմիայի կառավարման խորհրդի անդամ, 13-14 թվականին հանդիսացել է Արդարադատության ակադեմիայի կառավարման խորհրդի նախագահ, 14 թվականին դատավորների ընդհանուր ժողովի կողմից ընտրվել է դատավորների ընդհանուր ժողովի ուսումնական հարցերի հանձնաժողովի անդամ, 17 թվականից ընտրվել է ակադեմիայի Արդարադատության ակադեմիայի խորհրդի անդամ նորից, 11-14 թվականներին դասավանդել է դատական դպրոցում, 14-ից դասավանդում է Արդարադատության ակադեմիայում, 18 թվականից Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետում, 20 թվականից հանդիսանում է Երևանի պետական համալսարանի քաղաքացիական իրավունքի, քաղաքացիական դատավարության և գործարարական իրավունք մասնագիտացման բակալավրի և մագիստրատուրայի 19-20 թվական, 20-21 թվականների ատեստացիոն ավարտական, ուրեմն հանձնաժողովի նախագահ քննությունների։ Նախագահի 21-08-20 թվականի հրամանագրով արժանացել է Մխիթար Գոշի մեդալին։ Ունի 21 տարի 7 ամիս մասնագիտական և որպես դատավոր 13 տարի 8 ամսվա ստաժ և 2 երեխա։ Շնորհակալություն, պարոն Ջանգիրյան, հարցերի համար խնդրում եմ հերթագրվել, հերթագրում։ Հերթագրվել է 6 պատգամավոր Աղվան Վարդանյան։ Շնորհակալ եմ, հարգանք ես դատավորի երեք տեխնացուներին, բայց պարոն Ջանգիրյան, այլ անձնական հարց տամ։ Ես օրվապես հիշում եմ 98 թվական նախագահական ընտրություններ, Ռոբերտ Քոչարյանի նախընտրական շտաբը ակադեմիայի շենքում։ Հիշում եք, ինչ սիրով էինք աշխատում միասին, դուք իրավական բլոկների համակարգում ճանասիրաբար, ջահել էինք, դու 45, ես 40 տարեկան։ Այդ թերությունները խես հրապարակում, անձնական տվյալները։ Դատարան դիմեք, սիրելի պարոն Ջանգիրյան, վաղը կամ մի սորը, կամ են մի սորը, երբ ես իշխանությունը փոխվի, հնարավոր համարում եք, որ նորից միասին սիրով նույն գործին կծառայենք, կաշխատենք միասին։
Ես կարծում եմ մենք հիմա էլ կարող ենք սիրով միասին համագործակցել, անկախ իշխանությունը փոխվի թե չփոխվի, հետո էլ կարող ենք էլի սիրով համագործակցել։ Ես էլ եմ լավ հիշում 98 թվականը, էլի մանրամասներ եմ հիշում, բայց չեմ ուզում բարձրաձայնել։ Խնդրեմ։ Արձագանք, պարոն Արտեմ։ Շնորհակալություն, անցնում ենք հաջորդ հարցին, Գեղան Մանուկյան։ Պարոն Ջանգիրյան, Ալվան Վարդանյանը հիշում ես, չէ՞, լավ հիշողություններ հիշեց։ Ճիշտ ասած, ինչ լավ էր, որ երեք այստեղ ներկա չէիք դատավորին ներկայացնելու, կամ վատեր, որտեղ կարող է պատասխանեք, որովհետև երեք ելույթների մի կարևոր մաս իշխանական նվիրված էր Հայաստանում ընտրությունների կեղծելու, 95, 96, 98, այդպես բոլոր տարիների խորհրդանշական էր, Տիգրան Մուկուչյաններ 95-96-ի կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամ երեք ներկա էր, հետո նաև դուք։ Պարոն Ջանգիրյան, ուղղակի ուզում եմ հարց ուղղել։ Դուք երբևէ ընտրակերտիկների մասնակցել եք 95, 96, 98 թվականներին, 2003 չեմ ասում, արդեն զինդական։ 8-ին իրար հետ ենք, չեմ մասնակցել ամեն ինչին, շատ լավ։ Մի բան էլ ձեզ ասեմ, օրինակ ինձ վերագրվում այնպիսի բաներ, որոնց հետ ընդհանրապես առնություն չեմ ունեցել, մասնավորապես 96 թվի ընտրությունների հետ, բացարձակ, նույնիսկ քվեարկության չեմ գնացել, բայց բոլորդ կարծում եք, թե ես շտաբ եմ ղեկավարել, ընտրական հանձնաժողովի նախագահ եմ եղել, չէ՞։ Բացարձակ որևէ մասնակցություն չեմ ունեցել, ստուգեք, եթե պարզվի, ես նույնիսկ քվեարկության եմ գնացել, ես իմ պաշտոնից հրաժարական եմ տալի։ Այնպես որ իմ անվանը շատ բաներ է կապվում, չգիտեմ, գուցե ճակատագիրս այդպիսին, գուցե ազգանվան հնչեղությունն է, ձեր անունների հետ էլ շատ բաներ կապվում, չէ՞, բայց դուք էլ որոշ դեպքերում դեղ չեք։ Հիմա ինչ կարող է անել ընտրական հանձնաժողովի, թեկուզ կենտրոնական նախագահի տեղակալը, դու կարող եք ասել, ունի մի ձայն, ոնց որ 24 թե 26 անդամ էր, եթե չեմ սխալվում, 95 թվականին, եւ մեծ հարգարժան մարդ էր պարոն Ամիրյանը, հսկայական փորձով, տարիքով, քաշով եւ այլը։ Եվ ինչ պետք է աներ այդ հանձնաժողովի նախագահի տեղակալը, որ այդպես ուրճացնում են եւ այլ եւ այլ։ Ես հասկանում եմ այդ թվականներին ձեր կուսակցության այդ չմասնակցելու խնդիրը եւ այլ եւ այլ, բայց որևէ առնչություն չեմ ունեցել։ Նաեւ 98-ին, որ ձեր հետ ենք մասնակցել, չէ՞, վստահ եմ, որ էլի առնչություն չի եղել, որովհետեւ այդպես է եղել։ Ահա։ Արձագանք, պարոն Մանուկյան։ Պարոն Ջանգիրյան, ընտրությունների կերտելու մասին երեք ելույթներում ես չէի ասում, որ դուք քննարկեք։ Ինչ կարևոր է ասել։ Ազգային ժողովի նախագահից սկսած, որ այդպեսի բան չի եղել։ Շարունակեմ, ավարտեմ խոսքս։ Պատահարման սկզբունքով, ուրեմն, պարոն Ջանգիրյան, խնդրում եմ երբեմն փոխանցել, որ օրինակ ձեր անվան շուրջ, որ ասեք, ոսը ներկան իրականությանը չեն համապատասխանում, եւ արմագեդոններ նկարագրել, թե ինչպիսին են ամեն ինչ վատ եղել, կոնկրետ ձեր օրինակով դուք հերքում եք, ուրեմն բացասման սկզբունքով նույնպես կարելի է հերքել։ Շնորհակալ եմ։ Պարոն Մանուկյան, ես ի սկզբանե սկզբում հայտարարեցի, որ տարբեր հատվածների միջև ես դալիճում ընթացող քաղաքական քննարկումներին ոչ մասնակից եմ լինելու, ոչ կարող եմ մասնակցել, ոչ էլ կմասնակցեմ, և որևէ դիրքորոշում այդ հարցերի հետ կապված չեմ ասում։ Դուք իմ անձի հետ կապված եք հարցնում, ես էլ ասում եմ, այդպիսի բան կամ եղել է, կամ չեղել։ Այսքանը։ Արեքնազ Մանուկյան։ Պարոն Ջանգիրյան, քանի որ այսօր տան թեման է թեժ, ես ձեզ խնդրում եմ նաև հերքել կամ հաստատել այն լուրերը, որ բոլորովին վերջերս, այսինքն այն ժամանակ, երբ որ դուք ընտրվել եք ՊԴԽ նախագահ, դուք ձեր որդու համար Երևանի Կասկադ թաղամասի հատվածում $600,000 բնակարան եք ձեռք բերել։ Եթե դա համապատասխանում է իրականությանը, խնդրում եմ ասեք, թե որտեղից այդ գումարը։ Ուրեմն այդ բնակարանը, շենքը կառուցել է իմ խնամի Խաչատուր Սուկյասյանի եղբայրը, և ուրեմն այդ փողերն էլ կամ իրենք են տվել, կամ չեն տվել, ես տեղյակ չեմ, իրենց հարցրեք։ Ահա, շնորհակալ եմ։ Արձագանք, Տիկին Մանուկյան։ Այսինքն Խաչատուր Սուկյասյանը ձեզ իմ խնամին է,
հասկանալի է, հասկանալի է, բայց ձեզ կաշառք է տվել, հա, կոռուպցիոն դեպքի հետ գործ ունենք, որքան էլ որ ձեր խնամին է, բայց դուք պաշտոնյա եք։ Շկապունյա, ազ ջան, իմ տղան չափը ասե, լրություն դալի չի մարդում, արդեն 2 եւ ավելի տարի ապրում են առանցին, առանցին ընտանիք են, 2 երեխա ունեն, երրորդը ուզում ենք որ ունենան, դեռ չեն ունեցել։ Հիմա եթե իր կնոջ հայրը կամ հորեղբայրը բնակարան են, հա, իմիջելյուց հիպոթեքով էլ ձևակերպել են, ինչքան ես գիտեմ, այդ բնականը այդպիսի գումար ոչ էլ Սուքյասյանն է վճարել, այդ բոլորը երևակայության արդյունք է, շնորհակալ եմ։ Հաջորդ հարցը Ագնեսա Խամոյան։ Պարոն Ջանգիրյան, խոսելով Մանվել Գրիգորյանի եւ Մանվել Գրիգորյանի գործի մասին, դուք հայտարարել եք, Մանվել Գրիգորյանի փուչիկը հենց սկզբից էլ շատ փչեցին, այդ խտացրած կաթի եւ տուշոնկաների հետ ինքը կապ չի ունեցել։ Հայտնի է, որ Մանվել Գրիգորյանի կալանքի տակ պահող դատավորը եղել է հայտնի Մացոն, մնացական Մարտիրոսյանը, որպես ԲԴԽ նախագահի պաշտոնակատար, ձեզ նման դատավորների վարքագիծը անհանգստացնում է եւ շարունակում եք մնալ նույն կարծիքին Մանվել Գրիգորյանի գործի հետ կապված։ Այո, ես Մանվել Գրիգորյանի անձի հետ կապված մնում եմ նույն կարծիքին, ինքը անուրանալի ներդրում է ունեցել մեր առաջին ազատամարտի կամ Արցախի ազատագրման խնդրում։ Կարող եմ ավելի դետալներ ասել, ինչ շրջաններ, ինչ բնակավայրեր, որոնք է պահել, որն է նորից վերագրավել, բայց թեման է չի։ Եվ ես կարծում եմ, որ այո, այն ժամանակ մի քիչ այսպես ծուր է գնացել այդ պրոցեսը հանդեպ իրեն, իսկ Մարտիրոս մնացական Մարտիրոսյանը կլինի, թե Մարտիրոս Մնացականյանը, ԲԴԽ-ն ինքը ոչինչ չի կարող վարչագույն դատական խորհուրդը ձեռնարկել, քանի դեռ կարգապահական վարույթ հարուցող 2 մարմիններ ունենք սահմանադրական, մեկը լիազոր մարմինն է արդարադարության նախարարի անձինս գլխավորությամբ, մյուսը դատավորների էթիկայի և կարգապահական հանձնաժողովն է, քանի դեռ նրանք և նաև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը համապատասխան վարույթով մեզ չեն դիմել, մենք ոչինչ չենք կարողանել, մենք այդ դատավորների վերադասը չենք։ Դու ձեր պատկերացումները մի քիչ ԲԴԽ-ի դերի լիազորությունների մասին նու չափազանցված է, ձեր իրավաբան գործընկերները կարող են ավելի ձեզ այդ հարցում օգտակար լինել, խնդրեմ հարցրեք իրենց, շնորհակալ եմ։ Արձագանք։ Պարոն Ջանգիրյան, ով տարավ մահվան Մանվել Գրիգորյանին? Ինչպես? Ով տարավ մահվան Մանվել Գրիգորյանին, դուք ասում եք ի սկզբանե ծուր գնաց։ Ես ասացի իմ կարծիքը Մանվել Գրիգորյանի մասին։ Պարոն Ջանգիրյան, խնդրում եմ ավարտի հարցը, հետո արձագանք։ Դեկեն խամբեր, ես ձեզ ասացի իմ անձնական կարծիքը Մանվել Գրիգորյանի որպես զինվորական, որպես ռազմական, եթե կուզեք որպես դաշտային հրամանատար և զորավարի մասին, ավելին ոչինչ չեմ ասել և չեմ կարող ասել, ասեցի ձեզ։ Հասկանալի պատճառներով, ինչ որ նոր քիչ առաջ վկայակոչում էր իմ դատավոր կոլեգան, շնորհակալ եմ։ Ավարտեցիք, պարոն Ջանգիրյան։ Հաջորդ հարցը Էլինար Վարդանյան։ Պարոն Ջանգիրյան, խնդրեմ Էլինար ջան, ասա ձեր տեսակետը կալանքի հետ կապված։ Գիտեք, ժամանակին մենք 5 տարի միասին աշխատել ենք և այդ ընթացքում ես հիշում եմ նաև ձեր տեսակետը, որ կալանքը դատարանների կողմից չի կարող և չպետք է օգտագործել որպես պաչիչ գործիք։ Ցավոք սրտի, մենք այսօր էլ ունենք մի իրականություն, և դատարանները կալանքը կիրառում են առանձին դեպքերում քաղաքական ցուցումներով, առանձին դեպքերում որպես պաչիչ գործիք, և այսօր էլ մեր գործընկերներից 3-ը կալանքի տակ են, էլի քաղաքական ցուցումներով, էլի որպես պաչիչ գործիք։ Հիմա ձեր տեսակետը որպես իրավաբան գիտնականի, որքան կարող է մեր դատական համակարգը շարունակել այսպես գործել, կալանքը որպես ռեպրեսիվ մեխանիզմի գործիք օգտագործելը։ Ուրեմն ավելին, երբ որ մենք միասին աշխատում ենք, ես ոչ միայն ասել եմ կալանքն է երբեմն օգտագործվում որպես
ճնշման գործիք, այլ նաև ես ամբյոնից մի հայտարարություն ունեմ, լավ հիշեցի, որտեղ ասում եմ, քանի դեռ քրեական օրենսգիրքը օգտագործվում է քաղաքական հարցեր լուծելու համար, ուրեմն այդ արդարադատությունը մեր երկրում չի կայանա, եւ ես էլ այսօր այդ կարծիքին եմ։ Հիմա շատ լավ է, որ մենք այ 3 քվեարկել ավարտել ենք միջդատական վարույթի վերահսկողության դատավորների այդ քննությունները եւ իրենք վաղվանից արդեն արդարադատության ակադեմիայում 10 ընթացների են եւ հոկտեմբերի երևի թե 15-20-ից մենք ունենք կունենանք արդեն մասնագիտացված դատավորներ եւ առաջիացյանում եւ վերաքննիչ, որոնք կքննեն այդ միջդատական վարույթում ոչ միայն խափանման միջոցների միջնորդությունները, այլ նաեւ 290 հոդվածով որոշումների բողոքարկումները, եւ ես կարծում եմ, ես մասնագիտական դատավորների դատարանի ներդրումը մեր դատական համակարգ զգալիորեն կբարելավի այդ ոլորտում կայացվող որոշումների օրինականության եւ հիմնավորվածության խնդիրը։ Մնացած հարցերում ձեր կներեք, չեմ կարող ոչ կող լինել, ոչ դեմ, էլի հասկանալի պատճառներով։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Ջանգիրյան, դուք ձեր խոսքում մի շատ կարևոր բան արձանագրեցիք, հիշելով ձեր նախկին ելույթը, որ քանի դեռ քրեական օրենսգիրքը օգտագործվում է քաղաքական նպատակներով, եւ այժմ էլ այդ իրավունքը շարունակվում է։ Շատ լավ։ Քրեական օրենսգիրքը շատ լավ, իսկ դուք հիշում եք, որ այսօր էլ մնացել է գործող իշխանության, ես վերջացնեմ, հետո դուք կարձագանք եք, իհարկե, մնացել է գործող իշխանության ձեռքը որպես քաղաքական ճնշումների գործիք։ Մենք այդ փաստը ունենք, մենք ունենք 3 պատգամավոր, ովքեր այս պահին հանիրավի կալանքի տակ են, ինչպես դուք էիք նշում, 1.5 տարի հանիրավի կալանքի տակ մնացած մարդը շատ լավ պատկերացնում է ինչ է նշանակում հանիրավի կալանքի տակ մնալ։ Հետևաբար այս իրավիճակում խոսել, որ մենք Հայաստանի Հանրապետությունում արդարադատություն է իրականացվում եւ այլն, միամտություն է, եւ դատարանները շարունակում են առանձին դեպքերում մնալ գործիք քաղաքական ճնշումներ իրականացնելու համար։ Ես մի ճշգրտում ձեր արձագանքում կատարեմ, ուղղակի ես վկայակոչեցի 6-րդ գումարման ժամանակ իմ այս ամբյոնից հայտարարության տեքստը, որ այն ժամանակ շարունակվում էր օգտագործվել։ Դուք հիմա ժամանակները մի 2 գումարում առաջ վերեցիք, այդպես չեմ ասել, այդ եմ ասում, իսկ մնացածի հետ համաձայն եմ, այո, իսկ այն ժամանակ արդարադատություն էր էլի, Նարջան, երբ որ իմ դեմ ցուցմունք տված ոստիկաներին ես չէի էլ տեսել, եւ մեր որևէ գործընկերոջ փողոցից բռնում էին, մենք բերում էինք իրենց ծառայության վայրը, օրը, ժամը, այդ օրը ասում ենք, այդ մարդը դեպքի վայրում չի եղել, ասի ասում է, չէ, ես եմ եղել, տեսել եմ, հա, ինքը խփել է, վերջ, ու գնում էին։ Հիմա ես հուսամ, որ մենք այդպիսի նախ դեպքեր չունենք, անմեղ մարդիկ քրեական հետապնդման չեն ենթարկվում, ես ելնում եմ անմեղության կանխավարկածից բոլորի, եւ կարծում եմ, որ այն ջանքերը, որոնք այսօր ներդրում է բարձագույն դատական խորհուրդը, ի վերջո բերելու է դատական իշխանության նկատմամբ հանրային վստահության աճի։ Շնորհակալություն, պարոն Ջանգիրյան, հասկանալի է, որ որոշակի մտերմական հարաբերություններ կարող եք ունենալ պատգամավորի հետ, բայց մենք այստեղ ազգանուններով ենք իրար դիմում, խնդրում եմ այդ կարգին։ Կներեք։ Հաջորդ հարցը Արամ Վարդևանյան։ Շնորհակալություն, պարոն Ջանգիրյան, դուք խոսում եք հանրային վստահության մասին, դատավորների, երբ մենք խոսում ենք, որ տոտալ մնացական Մարտիրոսյանի մակարդակի արդարադատություն ենք տեսնում վերջին շրջանում, ես չգիտեմ, դա պայմանավորված է նրանով, որ ձեռով թե ձեռքով է մակագրումը գնում, բայց դա է պատկերը, պարոն Ջանգիրյան։ Ես իսկապես մի բան ասեմ, կներեք, մնացական Մարտիրոսյանը իմ հարազատ եղբորն էլ է դատապարտել, այնպես դուք այդքան դժգոհ չեք կարող լինել այդ ընկերոջից, ինչքան ես։ Շարունակեք։ Ահա, խնդրում եմ հարց տվողի ժամանակը վերականգնել, պարոն Ջանգիրյան, խնդրում եմ, էլի հարցի ժամանակ սպասենք, վերջացնենք, հետո արձագանք։
Պարոն Ջանգիրյան, ճիշտն ասած, այդ ձեր վկայակոչած հանգամանքը չգիտեի, անկեղծորեն եմ ասում։ Ես գիտեի, որ օրինակ մնացական Մարտիրոսյանը Նիկոլ Փաշինյանին դատապարտողներ ու այս պայմաններում նույն ձև, այսինքն առնվազն շատ լսել եմ, որ ասում են Նիկոլ Փաշինյանին ոչ արդարացիորեն է, չէ՞, դատապարտել։ Հիմա եթե չեմ սխալվում, նաև ձեր եղբոր վերաբերյալ եւս Նոր Երևան եկած հանգամանքներով վերանայման վարույթներ կլինեն կամ չեն լինի, առնվազն մնացական Մարտիրոսյանի դատական ակտերի նկատմամբ ոչ վստահությամբ վերաբերվելը կարծում եմ առավելքան նորմալ է, բայց ինչն է ոչ նորմալ, որ հիմա իր կողմից դատական ակտերն են գերակայողը, գրեթե բոլոր աղմկարույց, քաղաքական կամ այլ տեսակ գործերով մենք տեսնում ենք, որ նման դատավորներն են քննում այդ միջնորդությունները։ Դուք ձեր խոսքում օրինակ բերեցիք Էլինար Վարդանյանին պատասխանելուց, որ ստեղծվում է միջդատական գործերով մասնագիտացված դատավորները։ Ես տեսել եմ, որ կարծես թե 18 դատավոր արդեն թեկնածուները կան, հեսա արդեն նաև կանցնեն իրենց պարտականությունների կատարման։ Բայց նույն օրինակ, պարոն Ջանգիրյան, այնտեղ կա դատավոր վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Մհեր Արղամանյանի որդին։ Իդեպ հնարավոր է շատ լավ դատավոր լինի, քավլիցի, բայց առնվազն հարց առաջանում է այստեղ, որ եթե Մհեր Արղամանյանը փաստաբանական համայնքի կոմից ընդունված է գրեթե նույն ձև ոնց Արմեն Դանիելյանը, կարելի ասել մի քիչ անուններն էլ ուզում եմ ասեմ, որ հանրությունն էլ ավելի կիրառական պատկերացնի մեր խոսակցությունը։ Դուք մի անգամ մի հետարքիր միտք էիք ասել, ասում էիք դատախազները նման տեմպերով կարող են վերածվել գրասենյակային կլերկների։ Այո, շատ քչեր է դա իհարկե այն ժանակ, հասկացամ, բայց հետարքիր դիրքորոշում էր դատախազի հսկողի, վերահսկողի, մի խոսքով նման գործառույթների մասով։ Հիմա նույն հաջողությամբ ես է կարամ ասեմ, եթե նման տեսակ անկախության արդեն իսկ դեֆիցիտով մարդիկ դառնան այդ միջդատական գործերով քննող դատավորները, իրանք է կարան վերածվեն գրասենյակային կլերկների։ Ուրեմն Մհեր Արղամանյանի տղայի անունը վկայակոչեցիք, քանի որ մենք ըս վերջերս ենք այդ գրավոր փուլը, բանավոր փուլը քննությունների ավարտել, ես պետք է ասեմ, որ հազվագյուտ երիտասարդ է, ոչ միայն խելոք է, որպես իրավաբան, այլ ես 44-օրյա պատերազմի առաջի օրվանից կամավոր գնացել է, մի ամբողջ վաշտ է ղեկավարել և պաշտպանության բանակի, հիմա չեմ հիշում, բանակի ժամանատարի թե տեղակալի տրված բնութագիրը, ոչ ոք չկարողացավ առանց աչքերը թրջելու ընթերցել բարձագույն դատական խորհրդում։ Հերոս տղա է։ Այո, ես այն կարծիքին եմ եղել, որ եթե մենք շարունակենք, իսկ այս նոր քրեական դատական դատավարության օրենսդրությունը գրքում շարունակվում է այդ տենդենսը, որ դատախազությունը գնալով կտրվում է կոնկրետ նախաքննությունից, ինքը ավելի շատ դառնում է հետ վերահսկողական մարմին և ոչ թե կենթանի քննությանը վերահսկող, այո, դատախազությունը դառնալու է կլերկների գրասենյակ, որոնք ոչ դիակ են տեսել, ոչ կրակոցը գիտեն ինչ բանա, ոչ կրակոցի հավելյալու հետքերը գիտեն, ոչ էլ դիակային բծերը գիտեն, ոչ դեպքի վայր են գնում, ոչ վկային են տեսնելու, ոչ տուժողի։ Եթե դատախազը մեղադրող ապագա, չի տեսնելու գործով վկային, չի տեսնելու տուժողին, միայն մեղադրյալի հարցաքննությանը կարող է ներկա լինել, այդ ի՞նչ մեղադրող, այդ մարդը բայց իր մեղադրանքի վկաներին ո՞նց է ընտրելու տանի դատարան։ Դրա համար էլ ես դեմ եմ այդ կոնցեպտին, որ չի կարելի այդպիսի, դեմ եմ եղել ես քրեական դատավարության օրենսգրքին այս խմբագրությամբ ընդունմանը, պետա իրավականի Արծվիկ Մինասյանը գոնե հիշում է, նախկին այդ նախագիծը, որ քննարկվում էր, նույն նախագիծն է, էական փոփոխություններ չի եղել, 6-րդ գումարման ժամանակ ես երևի մի 2000 առաջարկություն էի արել այդ համահեղինակ իմ երիտասարդ գործընկերներին, բայց իհարկե դեմ կտեսնեք, որ դա պրակտիկայում լուրջ խոչընդոտների է բերելու, բերելու է քննչական կադրերի հսկայական արտահոսքի, որովհետև քննիչը որպես ինքնուրույն դատավարական լիազորությունները ոշտված անձ վերանալու է, դառնալու են բոլորը հետաքննիչներ։ Այդպիսի համակարգ ես կներեք իմ դատախազական փորձը, արդարադատությունում իմ աշխատանքի փորձը և այլը, ես այդպիսի համակարգ չեմ պատկերացնում ոնց է գործելու, իմ կարծիքը չի փոխվել, օրենք է ընդունել եք, պարտավոր են կատարել,
ինչպես նաև նախորդ հարցի ժամանակ հնչած սահմանական դատարանի որոշումը։ Կարող եմ չհամաձայնել, բայց չեմ կարող չենթարկվել։ Խնդիրը դա է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, արձագանքից հետո կգնանք ընդմիջման, խնդրեմ արձագանք։ Ուզում եք ընդմիջման հետո որ չէ, արձագանքը հետո վերջացնենք, որպեսզի, այո։ Պարոն Ջանգիրյան, ես ուղղակի հետևյալն եմ էլի ուզում, որ մենք բոլոր դեպքերում ֆիքսենք դատախազության հետ կապված ձեր շատ այդ ժամանակվա նաև մտահոգություններ, որպես գիտնական ես ևս հետևում էի ու որոշ հանգամանքներում համաձայն եմ, ուղղակի ինձ մոտ անհամաձայնության ամենամեծ բաժինը ինչումն է։ Ես չեմ կարող հավատալ նրան, որ 21-րդ դարում ԱԱԾ-ի կողմից թեկուզ արգրավված համակարգը մակագրման կարճ ժամանակահատվածում չի կարող ունենալ այլընտրանքային լուծում, այսինքն դատական դեպարտամենտը չի կարող ասի, գիտեք ինչ կա ԱԵՍ-ը այլընտրանքային լուծումը, և երկրորդ տարբերակը, այդ ոնց հաստատվում, որ այդ համակարգիչները արգրավվում են ու այդ վիճակը շարունակվում է, հենց այն ժամանակ, երբ մի հատ նոր կալանքների ֆետիշացման թափ սկսվեց, ի դեպ տենց էլ համընկավ պարոն Ջանգիրյանն էլ ստացվեց մեր գործընկերների կալանավորման ժամանակ, այդ մակագրման համակարգերը տենց արգրավվեցին ու մինչ օրս դա շարունակվում է։ Շատ լավ։ Եվ վերջում, քանի ժամանակ ունեմ, իմ ասած մտահոգությունը գրասենյակային կլերկների վերածվելու այս նոր դատավորների մասով նա է, որ եթե ազդակը չլինի, որ կալանքները նաև պետք է մերժել, իսկ հիմա առնվազն համարյա բոլորը բավարարվում են, հիմա նոր դատավորները հետ մենք ոնց ենք ազդակը տալ, որ նաև մերժեն։ Շնորհակալություն։ Տեսեք, նախ այդ մակագրման համակարգի հետ կապված մենք հիմա USAID-ի հետ, Եվրոպայի խորհրդի հետ ծեր բանակցություններ ենք վարում, որպեսզի արդարացի, արդար մակագրման համակարգներ դնենք մեր համակարգում, որտեղ այն ինչը գործել է շատ խտրական ա եղել։ Ես հիմա այդ գործի քննությունի շատ մանրամասներ չգիտեմ, բայց տեղյակ եմ, այնտեղ արդեն մի 3 դատարանով կոնկրետ այսպես կասկածյալներ դեռ չներգրաված, բայց այդպիսի վիճակներ կա, ավելին չեմ կարող ասել, որովհետև տեղյակ չեմ։ Եվ պիտի ասեմ ձեզ, առաջինը արգրավել է ոչ թե քրեականը, որ դուք տենց, քանի որ ձեր գործերն ա, ձեզ դա ավելի մոտ է, առաջինը արգրավել են սննկացման դատարանի այդ համակարգը մակագրման, հետո վարչական վերաքննիչի և վարչական առաջի ատյանի, հետո նոր Երևանի առաջի ատյանի և վերաքննիչ քրեականի ու նաև քաղաքացիականի, մարզերը առայժմ գործում են, ու ենթադրում եմ որպես նախկին դատախազ, տեղեկությունները եղել է այդ դատարանների վերաբերյալ մակագրման, որտեղ դուք ինձանից լավ գիտեք, մարզերում այդպես ոչ կարևոր կամ ոչ շատ ծանր և հնչեղ քրեական և այլ գործեր չեն քննվում։ Ես եսպես։ Շնորհակալություն, կվերադառնանք ընդմիջումից հետո, շնորհակալություն, պարոն Ջանգիրյան։